ուզում եմ որ շատ խորհուրդներից խոսենք, այսօր խոսելու ենք ամուսնությունից, իմ համար շատ հետաքրքիր է եւ ձեզ համար ինձ թվում է շատ կհետաքրքրի ամուսնության կողմերը, ամուսնալուծություն, ամուսնություն, բազմակնություն եւ մեն ամուսնություն, մի խոսքով այսպիսի հարցերի մասին ինձ թվում է ձեզ կհետաքրքրի, մյուս անգամ օրինակ ինչ շատ հետաքրքրող թեմաներից մեկը կարող ենք խոսել, չգիտեմ, թաղման կարգի մասին, օրինակ մեզ թվում է շատ բան գիտենք, թաղում թե դիակիզում, թե այսպիսի թեմաներ, որ արդիական է ու թվում է գիտենք, բայց իրականության մեջ մանրամասն չգիտենք։ Այսօր ինչու ամուսնություն, որտեղ ինքը շատ հետաքրքիր թեմա է, ինչպես է կատարվում մեր եկեղեցում ընդհանուր համաշխարհային եկեղեցիների մեջ եւ ինչ խորհուրդներ ունի եւ ինչ է մեզ հաղորդում Սուրբ Գիրքը։ Ուրեմն առաջինը նախ ասենք, որ Ծննդոց գրքից պետք է գանք սկզբից, ամենասկզբից, առաջի գլխում, երբ օրերով ստեղծում է Աստված աշխարհը, առաջին գլխի 24-րդ համարում ասում է եւ արու եւ եք ստեղծեց նրանց եւ ամեն ինչ բարի ստեղծեց եւ արու եւ եք ստեղծեց նրան։ Ուրեմն արու եւ եք ստեղծելը սկզբից արուն ասում, սա շատ հետաքրքիր է, ինչու որտեվ այսօր աշխարհում օրինակ կա ֆեմինիստական շարժումը, չէ, կանանց իրավունքների պաշտպանության, բայց դա ոչ թե կանանց իրավունքների պաշտպանության, այլ կանանց իրավունքների ոչ ոտնահարման, այսինքն չոտնահարման պայքար է, բայց իրականության մեջ կինը չի կարող դոմինանտ լինել տղամարդու նկատմամբ։ Ինչու որտեվ Աստվածաշունչը եթե ուզեներ, առաջինը կասեր եք եւ արու ստեղծեց, բայց ասում է արու եւ եք։ Նաեւ չմոռանանք, որ Սուրբ Գիրքը գրվել է Արևելքում եւ Արևելքում գերակշռում էր նաեւ տղամարդու իշխանությունը, ինչպես որ այսօր օրինակ մուսուլմանների մոտ տեսնում եք, չէ, գերիշխանությունն է էլի։ Հիմա արու եւ եք ստեղծելուց հետո հետաքրքիր է, որ երկրորդ գլխում ինքը Աստված բացում է փակագծերը եւ առաջի գլուխը ծննդոց եւ երկրորդ գլուխը, սա դες մի հատ հետաքրքիր բան ասեմ, երբևէ լսած կարող է չլինեք, ասում է առաջինը մտածում էր Աստված, այսինքն այսպես նստած մտածում էր, առաջի գլուխը, որ ասում է, երկրորդ գլուխը արդեն անում էր։ Սա ասեմ, որ հետաքրքիր մեկնություն է, որովհետեւ առաջի գլխում մենակ երկու բառ է ասում, արու եւ եք ստեղծեց։ Հետո երկրորդ գլխում արդեն բացում է փակագծերը, ասում է նրանց արու եւ եք ստեղծեց եւ ասեց, որ աճեցեք եւ բազմացեք եւ լցրեք երկիրը եւ դրա համար ասում է կինը ստեղծվեց տղամարդուց եւ դրա համար պիտի կինը թողնի իր հոր տղամարդը պիտի թողնի իր հորն ու մորը եւ գնա իր կնոջ հետևից։ Արդեն փակագծերը բացում է։ Հիմա այնտեղ հետաքրքիր բան կա, որ եւ ձեզ մի անգամ ասել եմ, որ Ադամը կենդաններին անուններ էր տալիս, այդ ժամանակ երբ որ իր նմանին չի գտնում, այդ ժամանակ ստեղծվում է Եվա։ Ինչու, որովհետեւ իր նմանը չէր տվել Աստված եւ բացի այդ կենդանիներին որ ստեղծեց, ասեց աճեցեք եւ բազմացեք, բայց հետո որ մարդուն ստեղծում է, դրանից հետո այդ աճեցեք եւ բազմացեկը չկա, որտեւ Ադամը չի գտնում իր կողակցին։ Դրանից հետո երբ որ Եվայի ստեղծում է, Եվա նշանակում է խավա, կյանք եւ ասում է կյանք, որովհետեւ տղամարդուց ստեղծվեց, իսկ արու եբրայերեն ասում որ Զախարը նշանակում եւ Զաքարիա բառը այդտեղից է։ Զաքարիա կամ Զեխարիա, որ այդպես է կոչվում եբրայերենում, Զախարը արունն է։ Զախար ու Նեքևա արու եւ եք ստեղծեց։ Երկրորդ գլխում մանրամասնում է։ Սա շատ հետաքրքիր է եւ սերերը ստեղծելուց հետո նաեւ խոսում է ամուսնության մասին, այսինքն աճեցեք եւ բազմացեքից հետո ինքը մեկնաբանում է ոնց պիտի դա լինի։ Ինքն ասում է, որ տղամարդը պիտի իր հորն ու մորը թողնի, իր անմիջական սնողին եւ աղին եւ պիտի գնա իր կնոջ հետևից։ Հիմա շատ հետաքրքիր մի բան սերերի զուգադրության մասին, ինչպես է դա տեղի ունենում։ Ընդհանրապես հին հունական փիլիսոփայության մեջ էլ սա կա, անդադ միշտ մտածել են, ոնց կարող են, օրինակ կինը ոնց է, որ կին եւ տղամարդը իրար ձգում են։ Սա առաջացել է այն ժամանակ, այս փիլիսոփայությունը, երբ որ կրնատիասների դպրոցը նրանք էին, ովքեր որ գրականություն էին հավաքում հին Հունաստանում եւ այդ գրականությամբ էին զբաղված գրադարանով առավոտից իրիկուն եւ ընդհանրապես իրենք կանանցով չէին հետաքրքրվում եւ իրենց համար հետաքրքրություն չուներ կինը, որովհետեւ իրենց գործը առավել էր։ Հիմա կասեմ, Պողոս Առաքյալն էլ է նաեւ դրա մասին խոսում։ Ասում է, որ այս գործերից մեկի մեջ դրանից հետո հակաթեզերն առաջացան։ Ընդդեմ կրնատիասների հույները նոր փիլիսոփայություն առաջ բերեցին եւ այդ ժամանակ արդեն առաջացավ երկու դեմքով մարդու գաղափարը, որը Պլատոնն ասում առաջին անգամ, ասում է կին եւ տղամարդը հակառակ երեսներով իրար կպած են, գլուխներով կպած են
եւ ասում է Զևսը նրանց բաժանեց եւ ասաց, որ ուր էլ լինեք, պիտի իրար մոտենաք, պիտի նորից գաք եւ իրար կպնեք։ Եվ այդտեղից առաջացավ ըստ հունական փիլիսոփայության ձգողականության գաղափարը երկու սեռերի։ Սուրբ գրքում դա աստվածադիր է համարում։ Ինքը Աստծո կողմից տրված պատվիրան է, որ ասում է տղամարդը պիտի թողնի իր հորն ու մորը եւ գնա իր կնոջ հետևից։ Սա շատ հետաքրքիր դրվագա, ինչու եմ նույն հատվածը շատ ասում, որովհետեւ Քրիստոսն ինքը կրկնում է եւ մենք հարսանիքի ավետարանի մեջ կարդում ենք Խորանից, եւ որ հարսանիք ենք անում։ Հիմա շատ հետաքրքիր մի փաստ։ Երբ որ Արու եւ Էգ ստեղծեց իրենց, ասեց, որ աճեցեք եւ բազմացեք, բայց մինչեւ դրախտից արտաքսվելը չեն մերձենում իրար Ադամը եւ Եվան։ Սա շատ հետաքրքիր է եւ ինչու է Քրիստոս նաեւ համարվում անսերմ ծնունդ, այսինքն Քրիստոս Սուրբ Հոգու ցավի անում, որովհետեւ սերմնական ծնունդը ինքը մեղք ունի իր մեջ մեղավորության գաղափար, որովհետեւ Ադամը դրախտում էր Եվայի հետ, բայց ինքը երբեք իր հետ չկենակցեց։ Երբ որ դուրս ելավ դրախտից, 4 գլխի առաջին համար հենց դա է ասում, դրախտից արտաքսվել։ Ֆի ասում աճեցեք եւ բազմացեք դրախտում, չէ՞։ Հա։ Ժամանակ ասում, բայց ո՞նց էին աճելու բազմանային։ Այո, ուրեմն մարդուն է ասում, բայց ինչ է ուզում ասի, որ մարդը կարող էր Ադամի եւ Եվայի համար սերունդներ թողնել, ոնց որ հենց այնպես Եվային ստեղծեց, չէ՞։ Ինքը սերունդ, այսինքն կողակից էր, եւ այսօր որից մարդ չկա, որ ասենք իր կողակիցը օդից իջացնի, չէ՞, ինքն էլ իր ծնողներից ծնված է, եւ տղամարդ եւ կին է, բոլորս էլ, բայց ինքը կարող էր Եվայի պես մարդ ստեղծել, չէ՞, Ադամը մենակ էր, պատրաստի ստեղծեց իրեն։ Այսինքն աճեցեք եւ բազմացեկը տվեց արդեն մարմնական պատվիրան, իսկ դրախտում դրա կարիքը չկա։ Չնայած որ ինքը դրախտում պիտի ասեր աճեցեք եւ բազմացեք, սա կասեմ նաեւ ինչի համար է ասում։ Օրինակ հрьяաները երբեք չեն ընդունում պուսակրոնության եւ ընդհանրապես չամուսնանալու գաղափարը, որովհետեւ իրենք ասում է ըստ հрьяի ասում է դա մեր առաջի պատվիրանն ասում է։ Առաջի գլխի 23-րդ համարում ասում է, որ աճեցեք եւ բազմացեք, դրա համար մենք չենք Աստծո պատվիրանը երբեք խախտում։ Հիմա ըստ հрьяիների ընդհանրապես Աստվածաշնչի առաջին նախադասությունն է իրենց առաջին պատվիրանը։ Երբ որ ասում է Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, դա պատվիրան է։ Դու պիտի հավատաս, որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Եթե չես հավատում, ուրեմն պատվիրանը խախտում ես։ Առաջի պատվիրանը հենց դա է, առաջի նախադասությունը Սուրբ գրքի։ Հետո եւ դրախտից ելան 4 գլխի առաջի համարը հենց դա է ասում, որ Ադամն ու Եվան միմյանց մոտիկացան։ Հիմա հետաքրքիր է, որ այնտեղ մի քիչ խոսենք 5 տակարանում օրենքների մասին, Ղևտացիս գրքի մասին, այնտեղ ամուսնական օրենքներ է կարգում եւ հետաքրքիր է, որ արևելքի հետ հասարակությունների մեջ քիչ մարդիկ կային, ովքեր որ գիտեին, թե ում հետ կարելի է ամուսնանալ, ում հետ չի կարելի ամուսնանալ։ Եվ ըստ արևելքի օրենքների ինքը Մովսեսը տալիս է Ղևտացիս 18-րդ գլխում բոլորն ասում է, չես կարող ամուսնալ քո բարեկամի, մորաքրոջ աղջկա, հորաքրոջ աղջկա, հորաքրոջ որդու եւ այսպես բոլորը ասում է քո ծնողի հետ, քո թոռան հետ, քո զավակի հետ, բոլոր օրենքները թվարկում է, ինչը որ մենք հիմա ունենք։ Տեսեք, մեր իրականության մեջ շատ են մոտենում մեզ եւ հարցնում երկու թոռների կամ մեկը թոռ, մեկը ծոր կարող են ամուսնանալ, թե ոչ։ Սա շատ կարևոր պատվիրան է, որ Սուրբ Գիրքը մենք իմանանք։ Շատ քահանաներ անկեղծ իրենք չեն հիշում Սուրբ Գրքի հատվածը եւ իրենք մեկնաբանում են, չգիտեմ, նա Վազգեն Վեհապարի ասածը, Գարեգին առաջինի կամ մյուսի ասածը, բայց իրականությունը Սուրբ Գիրքը ասում է։ Սուրբ Գիրքը երկու թոռների Աստծո բարին, ամեցեք, երկու թոռների չի թողում ամուսնանալ եւ եկեղեցին երկու ծոռների էլ գրեթե չի թողում ամուսնանալ։ Հիմա շատ հետաքրքիր բան ամուսնության վերաբերյալ, որ Ղևտացիս գրքում ասում է, այնտեղ արունակցական կապերի մասին խոսում է, որ արունակցական կապեր չես կարող ունենալ եւ դա շատ կարեւոր է ամուսնության մեջ, ինչը որտեղ գիտեք արյան մակարդով հիվանդություն կա, հեմոֆիլիան, որը տառապել են օրինակ Անգլիայի թագավորական ընտանիքը ընդհանուր մինչև 18-րդ դար, մինչև 17-րդ դար, որովհետեւ իրար մեջ էին ամուսնանում։ Հիմա ձեզ մի հետաքրքիր բան, դու գիտեք, որ իրար բարեկամ են նաև Մարիամ Աստվածածինը Հոսեփը։ Այո, իրար բարեկամ էին։ Իրար բարեկամ էին Եղիսաբեթն ու Մարիամ Աստվածածինը, չէ, երկու քրոջ թոռներ էին։
եւ Սուրբ Աստվածածին ամուսնանում է Հովսեփի հետ, ինչու՞, որովհետեւ ովքեր որ ամուսնանում էին իրենց ընտանիքի ցեղ անդամի հետ, իրենց ժառանգությունը իրենց էր մնում, դրա համար էլ ամուսնանում էին, օրինակ Սուրբ գրքում շատ տեղ կա, որ Մովսեսը պատվիրում է նույն ցեղի հետ ամուսնանա, որովհետեւ այդ ցեղի կալվածքը կորում է, որտեղ պիտի աղջկա համար ինչ անեն, գին վճարեն, փող պիտի վճարեն, դրա համար ասում է, որ ձեր ցեղի մեջ թող մնա եւ ինչից ենք իմանում, որ Քրիստոս քահանայական տոհմից է։ Հովսեփը քահանայական տոհմից չէր։ Հովսեփը ո՞ր ցեղից էր։ Հուդայի ցեղից էր, չէ։ Բայց Քրիստոս ոնց կարա քահանա լինի, եթե Հուդայի ցեղից լինի, քահանաները լինում են միայն Ղևի ցեղից։ Հիմա ոնց եղավ, որ Քրիստոս քահանայապետ է եւ քահանա, եթե Հովսեփի որդին է։ Այսինքն Մարիամ Աստվածածնի մոր շարավիղով է ինքը Ղևտացի։ Իսկ քանի որ հрьяաները մոր գծով են ընդունում, ստացվում է, որ ինքը քահանայապետական իշխանություն ունի։ Որտեղ Եբրայեցի նամակում Պողոս առաքյալն ասում է, ունենք նոր քահանայապետ, չէ, որը Հուդայի ցեղից է ասում է։ Չի ասում Ղևի ցեղից, ասում է։ Հինը նոր եղավ, Ղևին գնաց, Հուդան մնաց։ Հիմա մենք հոգևորական ենք դառնում ոչ թե ցեղակցությամբ, այլ կրթությամբ, չէ։ Մեզ չեն ընտրում որպես մեր ազգանունով կամ չգիտեմ ինչու, մեզ ընտրում են ճեմարանը որպես տարբեր տեղերից գնացած մարդիկ, ովքեր կրթություն են ստացել կամ մեր քահանայությունը հորից որդի չի, չէ։ Մեր քահանաների տղաներից երեխաները փախնում են հոգևոր ասպարեզից, ընդհանրապես չեն ուզում քահանա դառնալ իրենց ծնողներին տեսնելով, չգիտեմ, այդպես է մեծ Ոչ բոլորը։ Հա, քչերը կան, շատ քչերը, ես իմ կուրսեցին էլ քահանայի տղա, Թիֆլիսի քահանայի տղան 4 սերունդն արդեն գալիս, Եղիշենին կուրսեցին, իր պապիկի հերն էլ եղել, պապիկն էլ, պապան էլ, ինքն էլ քիչ կան, բայց հիմա սա շատ հետաքրքիր մի փաստ նույն ցեղի ամուսնության մասին ուզում եմ ավելի շատ խոսել հիմա ամուսնության եւ ամուսնալուծության մասին, սա շատ հետաքրքիր դրվագ է, որ ուզում եմ ձեզ համար նաեւ ընթերցեմ։ Ուրեմն Մովսեսը պատվիրան տալիս թուղթ տալ, ապահարզանի թուղթն է սա։ Ուրեմն ինչպես է լինում, ամուսնանում էին աղջիկը եւ տղան, եւ դրանից առաջ նաեւ խոսքը առնել կար, որ հիմա խոսք կապեն, չի ասում։ Ձեզ հետաքրքիր բան ասեմ նաեւ Աստվածածնի եւ Հովսեփի ամուսնությունից։ Հովսեփը եւ Մարիամը նշանված էին։ Աստվածաշունչը գրաբարը այդ բառը ունի, հայերենը չունի, լավ, խոսեցյալ ասում։ Խոսեցյալ, այսինքն գնացել է ինտերնետիներով արդեն խոսելու։ Ասեմ, որ Աստվածածինը փոքր էր շատ տարիքան, 16 տարեկան էր, իսկ Հովսեփը 60 անց էր։ Եվ իրեն առնում է որպես իրեն ազգական, այլ կերպ ասած ողորմություն անում իր հետ ամուսնանալով։ Եվ տաճարում էր մեծացել Աստվածածինը, չէ, Աստվածածինը ցայման տոնը 3 տարեկանալում, չէ, որ տանում են տաճար եւ թողում են, եւ ի ծնողները շուտ են մահանում, որ փալինում Աստվածածինը, այսինքն Հովակիմն ու Աննան շուտ են մահանում, եւ Աստվածածինը որ փալնում ու տաճարում է մեծանում, եւ քանի որ ման են գալիս ամենահայտնի ազգականը ով էր եւ մեծահարուստ, այսինքն Հովսեփը մեծահարուստ չէր, բայց ունեցվածք ուներ, Հովսեփն է լինում, եւ Հովսեփը ամուսնանում է Մարիամի հետ։ Ընդ որում հետաքրքիր դրվագ կա, որ ասում աղքատ էին Աստվածաշունչը, կարող է իր ձեռքից խլել էին արդեն այդ ունեցվածքը, չէ, որովհետև բանը Հերովդեսը փնտրում էր, որ սպաներ, թողում են Եգիպտոս, չէ, իր ունեցվածքը հավանական է, որ նաև խլած լինեն։ Հիմա Աստվածածնի եւ բանի պարագայում, Հովսեփի պարագայում, ուրեմն պիտի ամուսնալուծության համար, երբ Մովսեսը թուղթ է տալիս, այդ թղթի մեջ ասվում է, որ ամուսնությունից առաջ նշանված լինելու մասն են խոսում։ Ուրեմն ամենաճիշտ ժամանակը Սուրբ Ոգին հայտնվում եւ ավետիսը տալիս, Բրաբիոն ծաղիկա չէր տալիս Աստվածածնին եւ ասում է, որ մի որդի պիտի ծնես եւ նրան Հիսուս պիտի դնես։ Ուրեմն եթե ամուսնացած չլինեին, ամուսնացած լինեին, արդեն Հովսեփը եւ Մարիամը միմյանց պիտի կենակցած լինեին իրար հետ։ Չէր լինի արդեն, որ Սուրբ Հոգուցեղյան էր։ Եթե ամուսնացած չլինեին ու հղի գտնվեր Աստվածածինը, պիտի իրեն քարկոծեին։ Բայց Հովսեփը էլի իմանում է դրա մասին եւ ասում է լռում է, չէ, ուզում է ծածկի, որ Աստվածածինը հղի է, որովհետեւ նշանված է ինը։ Ինքը չի ուզում, որ եւ ինչը, բայց ինքը իրանով չի լինում, չէ, հրեշտակն է հայտնվում, հրեշտակ հայտնվում է եւ Հովսեփին ասում է, որ Աստծո որդի է ծնվելու եւ դրա համար է Հովսեփը խղճում է Մարիամին, չի թողնում, որ քարկոծի։ Ֆիլմերում հետաքրքիր կա այդ դրվագը, էլի երազի մեջ, որ ինքը տեսնում Աստվածածնին քարկոծելուց, ֆիլմերում շատ հետաքրքիր դրվագ կա։ Ուրեմն նշանած հասկացությունն էլ կար, այս մեր նշանվելը որ կար, նշան դնելը ինքը կար։
նախկինում էլ կար եւ Աստվածածինը նշանված էր Հովսեփի հետ։ Հետևաբար իրենք ամենաճիշտ ժամանակ էր, երբ Գաբրիելը հայտնվում Աստվածածին, ոչ այն ամուսնացած չէին, ոչ այն ամուսնացած են։ Եվ ինքը քարկոծման արժանի էր, որտեղ հին օրենքը այդպես էր, եթե մեկը շնանում էր, իրենք քարկոծում էին։ Եվ նշանվելուց բացի համեցեք։ Աստծո բարի։ Նշանվելուց բացի հաջորդ քայլը արդեն ամուսնությունն էր, եւ ասեմ, որ Մովսեսը, Հովսեփը շատ-շատերը կա այդպես։ Իրար ձեռքերը կապում էին, եթե ֆիլմերում նայել եք, վիկինգներն էլ ունեն նման ավանդույթ, իրանց երկու ձեռքերը ասենց իրար վրա են դնում եւ կապում են։ Մենք էլ ենք կապում։ Հարսանիքին եթե ուշադիր մասնակցած լինեք մեր եկեղեցում, ինչ ենք ասում, բան աղջկա ձեռքով վերցնում ենք տարածիկ տղայի ձեռքին, ինչ ենք ասում ենք Արիալ ձեռն Եվայի եւ տղերը Զաչն Ադամա եւ ասե Աստված։ Եվ ասե Ադամ, աղջկա ձեռքը վերցնում ենք եւ կապում ենք իրար տղայի ձեռքի հետ։ Այս այժմ ոսկերի ոսկերացի մոտ եւ մարմինի մարմնեի մե։ Սա ոսկորին ոսկորից եւ մարմինի մարմից։ Այս տողերը շատ անգամ կարող լսած լինեք, բայց ձեզ մեկնաբանած չլինեն։ Ինչ է նշանակում ոսկորին ոսկորից եւ մարմինեի մարմնից, որ հարսանիքի ժամանակ էլ ասում ենք։ Ուրեմն սա թևավոր խոսք է։ 5 անգամ օգտագործվում է Աստվածաշնչում։ Սա չի նշանակում հենց իմ ոսկորն է եւ իմ մարմինն է։ Այս թևավոր խոսքը վերաբերում է, որ իմ ազգականն է, ինձանից է, նույնակից է։ Այդտեղ դրվագ կա, երբ Հակոբ նահապետը իր մորաքրոջ թորներին է տեսնում, այդ ժամանակ երբ որ տեսնում է, իրանց ասում է դուք այժմ իմ ոսկորից եք եւ իմ մարմնից։ Դատավորած գրքում էլ կա, նույն տեղը, նույն նախադասությունը ասում է։ Այսինքն ոսկորին ոսկորից եւ մարմինի մարմնից, որ ասում է առաջին ծննդոց գլուխներում, վերաբերում է, որ իմ կեսն է, իմ ազգականն է։ Հետևաբար սա է տողերը նշանակում։ Ուրեմն ամուսնությունը այն ժամանակ այսպես էր կատարվում, ձեռքերը իրար կապում էին այն ժամանակ եւ այդ կապվելուց հետո իրենց ամուսիններ էին հայտարարում եւ ամուսինները հայտարարել նույնպես ղևտացիներն են կատարում, այսինքն եկեղեցով էր էլի կատարում տսակը, հիմա որ ժողովրդի շատերը, չգիտեմ, մեր մարդ չկա որ եկեղեցով չանի, էլի աթեիստ դինի հիմա ինչ որ մեկը որ եկեղեցով չամուսնանա։ Ուրեմն ճիշտ է, մենք ընդունում ենք, որ զույգերը աստվածային նախախնամությամբ են իրար կապված, բայց հնարավորություն կա նաև բաժանվելու։ Եկեղեցին էլ է սա ընդունում եւ հին ժամանակ էլ առաջին այս Մովսեսն է ինքը տալիս, ապահարզանի թուղթ, բաժանվելու թուղթ։ Ինչու՞, որովհետեւ Մովսեսը գիտեր, որ մեկը բաժանվեց, մյուսի հետ ամուսնացավ, առաջանալու է խժդժություն ամբողջ ցեղերի մեջ, ամբողջ ժողովրդի մեջ։ Դրա համար թղթի կարիքը կար։ Ընդհանրապես հին ժամանակ ուրիշ ձևեր ուխտերը կուժ էին տալիս, կուժը ջարդում էին, այդ կուժը որ ջարդում ես երկու մասի, հետո բերում ես իրար կպցնում ես երևում է, չէ՞, մեկը տալիս են մեկին, մեկը տալիս են մյուսին, որ հետո կոնտրակտը հողի պայմանագիրը տենց էր հողային պայմանագիրը, որ հետո խախտվում էր կոնտրակտը, երկու հոգի բերում էին ժառանգները, թորները կան, կուժերը կպցնում են իրար, տեսնում էին, որ իրենց պապը ժամանակին այդ կոնտրակտը կնքել է, այդ ճաքած տեղերը իրար միանում էր կուժի։ Այսպիսի մի բան էր նաև Մովսեսի տված թուղթը։ Այսպիսի մի բան եւ ինքը թուղթը տվեց, որ եթե մարդը չի ուզում նրա հետ ապրել, ինչ որ մեկի հետ ապրել, ինքը կարող է բաժանվել, բայց այնտեղ ասում է, Քրիստոս նաև մեկնաբանում է, որտեղ ասում է ապահարզանի թուղթը, Քրիստոս ասում է, ձեր խստասրտության պատճառով տվեց։ Իհարկե ես կոնկրետ տեղը կարդամ, այդ շատ կարևոր հատված է, էլի ես մի վարքյան Ուրեմն Փարիսեցիներն են մոտենում եւ ասում են. օրինավոր է, որ մեկն իր կնոջը արձակի ամեն մի զանցանքի պատճառով։ Այս հիմիկվա կարգերն է, էլի, որ բանը կարող է, չգիտեմ, կողքնի ու ամանչամանի համար իրարից բաժանվեն, էլի, ամեն մի զանցանք, այսինքն անիմաստ բանի համար, էլի։ Նա պատասխանեց նրանց եւ ասաց. դուք չեք կարդացել, թե նա ով սկզբից ստեղծեց արու եւ եք արեց նրանց եւ ասաց դրա համար տղամարդը պիտի թողնի հոր եւ մոր եւ պիտի գնա իր կնոջ հետևից եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Ապա ուրեմն ոչ թե երկու, այլ մի մարմին են։ Արդ, ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Ուրեմն Քրիստոս փարիսեցիներին իրենց լեզվով է պատասխանում։ Դա փարիսեցիները օրենքից կարճած մարդիկ էին եւ ինքը այս տողերը հետ է բերում նորից, 5 տականից ասելով, որ եթե Աստված միացրել է, կարիք չկա որ մարդը բաժանի եւ հետեւում է հաջորդ հարցը։
Աստված միացեց, նրան ասացին, իսկ Մովսեսը ինչու մեզ պատվիրեց ապահարզանի թուղթ տալ եւ արձակել, Հիսուս նրանց ասաց, Մովսեսը ձեր խստասրտության պատճառով ձեզ թույլ տվեց արձակել ձեր կանանց, բայց սկզբից այդպես չի եղել, սակայն ասում եմ ձեզ, թե ով իր կնոջն արձակում է եւ դա բորնկության պատճառով չէ եւ ուրիշին է առնում, շնանում է եւ նա, ով արձակվածին է առնում։ Եվ իր աշակերտները նրան ասացին, եթե այդպիսին է պարական մարդու եւ կնոջ համար, լավ է չամուսնանալ։ Ուրեմն շատ հետաքրքիր է, աշակերտներն էլ են խառնվում իրար, այդ հարցը իրանց էլ էր հետաքրքրում։ Ուրեմն խստասրտությունը որն է։ Խստասրտությունը դա անիմաստ բանից ամուսնությունը չեղարկելն է։ Եվ այդ երևույթը քանի որ կար, դրա համար Քրիստոս պատվիրում է, թույլ է տալիս։ Ուրեմն ասեմ, որ շատ ուշ ժամանակաշրջանում են հարակի ժողովուրդները անցնում մեն ամուսնության, որովհետև բազմակնությունը կար։ Աբրահամը քանի բան ուներ, կին ուներ, երկու կին ուներ, չէ՞, Սարան եւ Հագարը։ Բայց Հովսեփն էլ չուներ։ Հովսեփն էլ ուներ, Դավիթն էլ ուներ, Դավիթը 3 կին ուներ, իսկ Սողոմոնի մասին առավել շատ են ասում։ Չէ, Մարիամի ամուսինն է Հովսեփը։ Այո, մահացած էր։ Երկրորդ անգամ ամուսնանում Հովսեփը։ Այո։ Դժվար մինչև 60 տարեկան չամուսանել։ Ինչու՞։ Հովսեփը մաքուր հրեա էր եւ ծնողը հրեային մինչև այսօր այդպես է։ 3 բան պիտի սովորացնի։ Մենք մեր երեխեքին բարձի թող ենք պահում, բայց ինքը մինչև 18 տարեկան այսպեսին է հրեա ծնողը։ Սուրբ գիրք, Թալմուդ պիտի սովորացնի, մասնագիտություն պիտի սովորացնի, պիտի ամուսնացնի։ Այդ 3 բանը ծնողն էր անում։ Մինչև 18 տարեկան, այո։ Եվ մի զարմացեք, որ մեր պապերը շուտ են ամուսնացել։ Այսինքն այն ժամանակ այդպես է եղել, շուտ ամուսնություն։ Եվ հիմա դες հետաքրքիր բան ասեմ։ Երբեմն մենք խոսում ենք ժամանակակից աշխարհի մասին, չէ՞, ասենք Ամերիկայի 35-ում են ամուսնանում, չգիտեմ, տուն, մեքենա եւ այլ կարողություններ պիտի ստեղծեն նոր ամուսնանան։ Դրա մեջ լավ կողմեր կա, բայց վատ կողմեր էլ կա։ Սերնդի շարունակականությունը կրճատվում է, քիչ է լինում։ Կարող Ամերիկայում Ամերիկայի հայերը կամ, չգիտեմ, այլ տեղի Եվրոպայի հայերը այդ հնարավորությունը ունեն, որովհետև այնտեղ սերնդի պահպանության հարց չկա, բայց փոքր ազգերի համար միշտ կա։ Հետևաբար 35-ում ամուսնանալը այնպես չի, որ 35-ից հետո ամուսնանալը չի ապահովագրում 3 երեխա ունենալը, բայց 20 տարեկանում ամուսնանալը մեծամասամբ ապահովագրում է։ Ճիշտ Աստված է երեխա պարգևում, բայց մեծամասամբ ապահովագրում է։ Հա։ Բան չունի, կարող է 35-ում ամուսնանաս, այո, մի հատ մի երեխա չունենաս։ Այսինքն ինքը փոքր ազգերը որդեծությունության կարևորություն կա։ Եվ մեր մոտ հիմա այս պատերազմից հետո առավել եւս։ Հիմա առաքյալները հետաքրքիր հարց են տալիս, ասում են, եթե այդպեսին է պարական մարդու եւ կնոջ համար, լավ է չամուսնանալ։ Ինչու են տենց ասում առաքյալները։ Այդպես են ասում առաքյալները լավ է չամուսնանալ, որտեղ իրանք էլ են մտածում, որ հնարավոր չէ, որ մարդը մեկ հետ ամուսնանա ու այդպես հաշտ ու համերաշ ամբողջ կյանքը գնա։ Դա ինչ է ստացվում, դա ստացվում է, որ իդեալական է ամեն ինչ կյանքում էլի, որ մեկը մեկ հետ ամուսնացա վերջ, մինչև վերջ իդեալական գնալու է, բայց այդպես չի լինում։ Դրա համար առաքյալներն ասում են ավելի լավ է չամուսնանալ եւ Քրիստոսն այդ ինչա պատասխանում։ Ասում է բոլորն ընդունակ չեն այդ բանին, այլ նրանք, որոնց տրված է, որովհետեւ կան ներքիններ, որոնք իրենց մոր որովայնից այդպես են ծնվել։ Այո, մարդիկ կան, ովքեր չեն ցանկանում ամուսնանալ։ Կան ներքիններ, որոնք մարդկանց կողմից են ներքինի դարձել, այսինքն կյանքի հանգամանքները ստիպում են, որ այդպես լինի։ Եվ ներքինները կան, որոնք երկնքի արքայության համար են իրենց ներքինիներ դարձրել, ով կարող է տանել, թող տանի։ Երկնքի արքայության համար նրանք են, ովքեր Աստծո փառքի համար են, որ չեն զբաղվում իրենց ամուսնական գործերով։ Ես դրա մասին հիմա կասեմ, Պողոս առաքյալը շատ ուժեղ տողեր ունի, առաջին Կորինթացիում, որ խոսում է, շատ կարևոր տողեր ունի։ Ուրեմն ասում է ամեն ինչ ինձ կարելի է, բայց ոչ ամեն բան օգտակար։ Ամեն ինչ կարելի է, բայց պետք չէ որևէ բանի իշխանության տակ լինեմ։ Եվ այստեղ ասում է. Մարմինը ոչ թե պոռնկության, այլ Տիրոջ համար է եւ Տերը մարմնի համար, բայց Աստված, որ Տիրոջը հարություն տվեց, ձեզ էլ հարություն պիտի տա իր զորությամբ։ Չգիտեք թե ձեր մարմինները Քրիստոսի անդամներն են։ Արդ Քրիստոսի անդամներն առնելով պոռնիկի անդամներ եք դարձնելու։ Քավլիցի, չգիտեք թե ով մերձենում է պոռնիկին, նրա հետ մեկ մարմին է դառնում։ Կլինեն, ասում է, եւ երկուսը մեկ մարմին, եւ ով մերձենում է Տիրոջը, մեկ հոգի է դառնում նրա հետ։ Փախեք պոռնկությունից, ինչ մեղք էլ որ գործի մարդ, այդ իր մարմնից դուրս է, իսկ ով պոռնկանում է, իր մարմնի դեմ է մեղք գործում։ Չգիտեք թե ձեր մարմինները տաճար են հոգու, որ ձեր մեջ է, եւ որ ստացել եք Աստծուց, եւ դուք ձեր Տերը չեք, քանզի մեծ գնով գնվեցիք։ Փառավորեցեք Աստծուն ձեր մարմինների մեջ։ Եվ հետո էլի շարունակում է կկարդամ դա։ Ուրեմն Պողոս առաքյալը ինչու է այս պատվիրանները տալիս, հին հունական աշխարհում ապրում են այնպես ինչպես ցանկանում էին, հին հունական եւ հռոմեական աշխարհում, որտեղ Պողոսը ապրում էր այդ ժամանակաշրջանում,
չէ, կա բաքոսուհիներ, բաքոսյան խնջույքներ եւ այլն։ Եվ դրա համար ինքը կարևորում է այն, որ մարդը հենց այնպես չարցակի իր կնոջը, որտեղ ասում է շնության է մաղում, չէ, Քրիստոս էլ այդ տողերը ասում։ Բայց ինքը ամուսնությունը հարգի է։ Հիմա ես ուզում եմ ամուսնության վերաբերյալ ավելի շատ խոսել եւ ամուսնության կարեւորության, ամուսնալուծության եւ մնացած բաների մասին մի քիչ հետո ուշ կխոսենք։ Ուրեմն Քրիստոս գնում է Կանա Գալիլեա եւ հարսանիքի է մասնակցում։ Հիմա մեզ հոգեվորականներից ասում են, որ հարսանիքը անում եք, դրանից հետո քեֆի գնում եք, թե չէ։ Իհարկե գնում եք, որովհետեւ մենք էլ ենք մարդ եւ եթե Քրիստոս գնացել է հայ հարսանիքի մասնակցում, ուրեմն մենք էլ մասնակցում, ասում է պարում եք, այո, իհարկե պարում եք նաեւ հարսանիքներին։ Հիմա դες պարելու մասին մի հատ բան ասեմ, հա խմում ենք հարսանիքներին։ Այնպես ենք մեզ պահում, որ ամեն ինչ ճիշտ լինի եւ նորմալ, բայց դա է, որտեղ զվարթացնում է, որտեղ Քրիստոս ինքը մտածում եք, որ այն ջուրը, որ գինու վերածեց, ինքը չխմեց, վստահաբար խմեց։ Եվ հիմա հետաքրքիր մի փաստ։ Ուրեմն պարելու մասին, ուրեմն ինչու պարելը արգելվեց։ Պարելը հեթանոսական տոների հետ էր կապվում եւ Գրիգորիոսավոչը եկա միանգամից արգելեց բոլոր հոգեվորականներին։ Ամենաշատը սրա մասին խոսում է Հովան Մանդակոնի կաթողիկոսը, ով ասում է, որ դիվական երևույթ է պարելը, բայց իրականում Դավիթ Մարգարեն երբ որ տապանակը բերում է Երուսաղեմ, ինքը պարելով է գնում տապանակի դիմացից, ասենք օրինակ, ասենք Սուրբ Հովանեսի մասունքը բերելուց բան, ասենք Տեր այրերից մեր մեկը կոմդի ասենք պարելով գնա էլի, պատկերացնում եք, ասենք այդպես մասունքի արժևից։ Մոտարապես նման դրվագ էր, երբ տապանակը հետ վերադարձրեց Երուսաղեմ, Դավիթը պարում էր։ Եվ ձեռք մի առեք Ասորի եւ մնացած եթովպիական եւ այլ եկեղեցիներ, որ իրենք պարում են պատրակի ժամանակ, չէ՞, սխալը մենք ենք, իրենք են ճիշտ է։ Ուղղակի որ մեր հայրերը լուսավորիչ այդպես դրես կարգը, որ հեթանոսության արմատը կտրվի։ Պարելը դուս է կապ, բայց իրականության մեջ պարելը ճիշտ է, հոգեոր արարողությունների ժամանակ։ Այդ ինչի կերքենք, ինչի ասենք, չգիտեմ, տոնական պատրակ կտանք, բայց չենք պարի։ Երևույթը ո՞րն է։ Եվ Քրիստոս երբ գնաց հարսանիքի, այնտեղ ինչը եղավ հարսանիքի ժամանակ, ջուրը գինին պակասեց եւ ինքը ջուրը գինու վերածեց եւ մի զարմացեք, որ առաջի պատվիրանը աջեցեք եւ բազմացեք նա եւ ինչ ասում Հովանես Ավետարանիչը, ամենահայտնի տողերը, այս դրվագում սրան ուշադրություն քչերն են դարձնում։ Հիսուս այս արեց Գալիլեայի Կանա քաղաքում որպես սկիզբը նշանների եւ հայտնեց իր փառքը ու նրա աշակերտները հավատացին նրան։ Առաջի բանն էր, որ ինքն արեց, առաջի հրաշքներ, հարսանիքից սկսեց իր հրաշքները, այսինքն օրնեց մարդկանց ամուսնությունը, ինչպես որ ծննդոցի առաջի պատվիրանը աջեցեք եւ բազմացեկով սկսվեց։ Հիմա ամուսնության իմաստի մասին։ Ուրեմն շատ հետաքրքիր տողեր ունի Սուրբ Գիրքը բազմաթիվ սրա մասին եւ առաջնային պատվիրանը, որ մինչեւ հիմա էլ այդպես է հрьяաների մոտ, դա որդե ծնությունն է։ Եվ բազմաթիվ դրվագներ գիտենք, որ այնտեղ ասում է, որ ովքեր որ երեխա չունեն, չէ, Աստծո զոհից զրկվում են։ Դրվագը կա հայտնի Աստվածավանի Եղիսաբեթի եւ Զաքարիայի Հովանես Մկրտչի ծնողների, քանի որ երեխա չէին ունենում, չէ, ինչ ասում է, պարականոն է դա Աստվածաշնչում չկա։ Գնա դու վերջը կամ մի ասում են։ Ոնց որ հաղորդության մոտենալուց մեկը երեխա չունենա, ասես գնա մի մոտեց հաղորդության, մինչև որ երեխա ունենաս։ Սենց անպատվաբեր բան էր էլի այն ժամանակ։ Եվ լիքը այսպիսի դրվագներ կան, ովքեր որ որդիներ չէին ունենում, եւ խորը իմաստ կան նաեւ, որ Փարավոնի Անդրանիկ որդին մեռնում է, երբ որ Եգիպտոսից դուրս են գալիս։ Ուրեմն խլում է իր միակ զավակին Փարավոնի։ Եվ դրանից հետո է Փարավոնը, ինչ ասում, կարծրասիրտ էր, չէ՞։ Այդ կարծրասիրությունից հետո փափկում է Փարավոնը։ Որովհետև երեխան սրբությունն էր եւ զավակ ունենալը սրբությունն էր։ Եվ երբ որ Անդրանիկների մահ լինում, այդ ժամանակ նոր թողնում է Փարավոնը, որ Իսրայելի երեխաները չկոտորվեն։ Մեզ շատ հարց են տալիս, մեղքը չէին այն երեխաները, ովքեր Քրիստոսի համար զոհվեցին։ Դա իմացեք, շատ հետաքրքիր բան է։ Հերովդեսը բան անում, չէ՞, սպանել է տալիս բոլորին, 2 տարեկանից ներքևով կա Բեթխեհեմում եւ հարակից քաղաքներում։ Չեմ կարող ասել Աստվածային ինչ պատվիրանը, բայց ինձ թվում է մեղք է։ Եվ Շարականը շատ հետաքրքիր տողեր ունի, ասում է Շարականը, որ նայեք այդ Բեթխեհեմի մանուկների կոտորածին, թամեն 3 տուն է, բայց շատ սիրուն, ասում է որպես նռան ծաղիկ, որի վրա կարկուտ է գալիս։
այսպիսի գեղարվեստական տողեր ունի, այդ երեխեքն էին էլի, որ Քրիստոսի համար զոհվեցին։ Բայց մարգարեություն կար, չէ, որ գույժ եւ լաց ռամայում Ռաքելը ողբում էր իր զավակների համար, որովհետեւ դրանք այլևս չկային։ Այս դրա մասն է խոսքը։ Հիմա Մաղաքիա մարգարեն մի շատ հետաքրքիր դրվագ ունի, ասում է եւ կինը եւ մարմինը մեկ հոգի են, երկրորդ գլխում ասում, եւ ինչ է Աստված ուզում նրանցից, եթե որ զավակ։ Այսինքն ամուսնության կենտրոնը որդեծնությունն է։ Եվ ամենահետաքրքիր դրվագը, որ երեխա ունենալը, սերունդ թողնելը կյանքի ամենամեծ իմաստներից մեկն է համարվում։ Չէ, օրինակ արևելքի կրոնների մեջ կա սանսարայի գաղափարը, սերունդների շարունակականության եւ մյուս կյանքից մյուս կյանք անցնելու գաղափարը եւ օրինակ երգ կա, չէ, հայտնի, չգիտեմ լսել եք թե չէ, Բաստայի Սանսարան, Բաստան Սարգսակը ինքը եղել, ասեմ որ հոգեորական է եղել, հա, Բաստայի Սանսարան ինչ ասում, որ միտքն ու հոգին տեսնում է երեխայի մեջ եւ իրականության մեջ այդպես է։ Օրինակ մարդիկ մեզ ամենամեծ հարցը որ տալիս են, որ ասում է դու տեսնում ես էլի իր մեջ քեզ։ Ամենամեծ հարցը որ տալիս են մարդիկ այսօր դա է, որն է կյանքի մեծ իմաստը, ինձ թվում է սերնդի շարունակականությունն է, էլի։ Հիմա մարդիկ օրինակ վատ երեխաներ ունեն, ամաչում են որ այդ երեխաները իրացնեն, բայց միևնույնն է սիրում են այդ երեխաներին, անկախ ամեն ինչից։ Սերունդ թողնելը կյանքի ամենակարևոր իմաստներից եւ վառակելություններից մեկն է։ Եվ Մաղաքիա մարգարեն սրա մասին խոսում է, որ ժառանգ թողնելը ամուսնության գլխավոր պայմանն է։ Հիմա գանք մի քանի հետաքրքիր կետերի, որ այս աշխարհում նաեւ տարածված է եւ մերպես փոքր հասարակություններն ուզում են ընտանեկան բաներից կտրել։ Մենակ չքաղաքականացնեք, բայց այս ժամանակաշրջանում կա էլի բավականին պայքար ընդդեմ ընտանեկան արժեքների։ Ուրեմն ընտանեկան արժեքների մեջ ամենամեծը մեծի նկատմամբ հարգանքն է։ Այսինքն հիմա մարդը առանձին կապրի իր ընտանիքով, թե իր ծնողների հետ կապրի եւ այլ, դա կարևորություն չունի դա։ Կարևորություն ունի մեծերի նկատմամբ հարգանքը եւ խոնարհությունը։ Եթե անգամ ամիսը մի անգամ աղջիկ կամ տղան գնա ծնողների տուն, այսինքն աղջիկա կամ տղա, միևնույնն է, նույն կարգը պիտի պահվի։ Հիմա հոգեվորականները մենք այդպես ենք։ Օրինակ խաչով, լանջախաչով որ մարդ տեսնի, ես չգիտեմ, ինքը կարող Ալյասկայի հայ համայնքի, ասենք կամ Չիկագոյի կամ Նյու Յորքի կամ Ավստրալիայի հայ համայնքի ղեկավարն է, բայց մենք խոնարհվում ենք, օրնեցեք տեր հայրը ասում ենք։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ես այդ մարդուն չեմ ճանաչում, բայց ես կարգը գիտեմ։ Այդ կարգը ես պիտի պահեմ, աշխարհի գործերից գա, ես պիտի խոնարհվեմ ու օրնեցեք տեր հայրը ասեմ կամ ասված օգնական։ Այսինքն նույն այս ամեն ինչը վերաբերվում է մեծի նկատմամբ հարգանքին ընտանեկան միջավայրում եւ սա պիտի պահվի, եթե առանձին ապրում, միասին ապրում կապ չունի, որից նշանակություն չունի։ Եվ ամուսնական հարաբերությունների մեջ ամենակարևորը զիջողականությունն է։ Քրիստոս դրա համար է հենց ասում է ձեր խստասրտության պատճառով, այսինքն չեղած բանից կռիվ ստեղծել եւ բաժանվել է, ինքն ասում է, որ տանում է շատ վատ բանի, շնության է տանում, եթե դու հենց այնպես պատճառի արձակում ես քո կնոջը։ Դրա համար ինքը մեղք է համարում դա։ Եվ ուզում եմ խոսել մեն ամուսնության եւ բազմակնության մասին, նաեւ այլ կրոններում, եւ ուզում եմ խոսել նաեւ տղամարդկանց ամուսնության, այսինքն նույն սեռի մարդկանց ամուսնության, որ արատավոր երևույթ է նույնպես, եւ կենդանիների հետ հարաբերության մասին։ Սրանց մասին խոսում է Աստվածաշունչը, սա շատ վատ բան է։ Մենք այդտեղ խոսում է, որ մարդուն ասում է, չէ, իշխեցեք ծովիձկների եւ ամբողջ բուսականության վրա։ Եվ Ադամը, երբ որ կենդանների մեջ իր նմանը չի գտնում, դա նաև դրա մասն է խոսում, որ Ադամը կենակցելու իրավունք ուներ կենդանների հետ։ Եվ այս ամենը մերժվում է բացարձակապես Աստվածաշնչում։ Սոդոմի եւ Գոմորի պատմությունը բոլորս գիտեք։ Այնտեղ մի շատ հետաքրքիր դրվագ կա, որ մենք մենակ այդ համասեռամոլությանն ենք ուշադրություն դարձնում, բայց այնտեղ ուրիշ բաներ էլ է ուզում ասի։ Այնտեղ ուզում է ասի, որ այդ բոլոր քաղաքի մեղքերն էր, որ բերի հասցրել էր սրան։ Ինչ է ուզում ասի, որ մեղքերի ամենամեծն էր սա, որտեվ մենք անդադ դրա վրա ենք կենտրոնանում, բայց այնտեղ մանրամասնություններ կա, ուշադրության չենք արժանացնում Սոդոմ Գոմորի, բոլոր մեղքերի արմատն է համարում։ Ես ուզում եմ կարդալ Պողոս առաքյալի Հռոմեացիների նամակը, ինքը որ խոսում է։ Ուրեմն ինչու հռոմեացիների։ Հռոմեացիները արդեն ասացի, այն բարքերով էին ապրում, որ իրենց
ձեռնտու է եւ ֆիլմերում էլ հաճախակի տեսնում եք, չէ՞, բազմամասնություն եւ այլն։ Նայեք ինչ հետաքրքիր տողեր ասում։ Այնց առաջի գլուխն ասում։ Եկան էս ասեմ։ Այս է 24-րդ համարից։ Դրա համար ըստ իրենց սրտերի ցանկության հեթանոսների մասն է խոսում, Աստված նրանց մատնեց պղծության, որ անարգեն իրենց մարմինները իրենց մեջ, նրանք փոխանակեցին Աստծո ճշմարտությունը ստով, հնազանդվեցին ու պաշտեցին արարածներին եւ ոչ արարչին, որ օրհնյալ է Հավիտյանը Սամեն։ Ահա թե ինչու Աստված նրանց մատնեց անար կրքերի, որովհետև նրանց էգերը բնական կարիքները փոխանակեցին անբնական կարիքներով, նույնպես եւ արունները թողնելով էգի հանդեպ բնական կարիքները, իրենց ցանկություններով բորբոքվեցին միմյանց հանդեպ։ Արունները արունների հետ խայտառակություն էին գործում։ Երբևէ չեք կարդացել այս հատվածը։ Եվ փոխարենը իրենց անձերի մեջ ընդունում են իրենց մոլորության հատուցումը։ Եվ քանի որ չնախընտրեցին պահել Աստծո ճանաչողությունը, Աստված նրանց մատնեց անարգ մտքերի, որ անվայել բաներ անեն, լցված լինելով ամենայն անիրավությամբ, պոռնկությամբ, ազգամությամբ, սպանությամբ, մի խոսքով բոլորը թվարկումը Պողոս առաքյալը, եւ հետաքի բան ասում, թե այսպիսի բաներ գործողներն են մահվան արժանի, եւ ոչ միայն նրանք, որ անում են այդ բաները, այլ նաեւ նրանք, որ գործողներին կամակից են լինում, այսինքն նրանք, ովքեր որ հավանություն են տալիս նման բաների։ Նայեք, հիմա ձեզ մի հատ անկես բան ասեմ, ես շատ ուշադիր եմ հասարակության մեջ քայլելիս եւ ժողովրդի մեջ հասարակական բոլոր վայրում ուշադրություն եմ դարձնում մարդկանց պայլաձևին։ Ես օրինակ այն օրը տեսա իրար ձեռ բռնած երկու տղայի, այսպես ոնց որ աղջիկն ու տղան կբռնեն ու տենց իրենք հանգիստ քայլում էին։ Ու ես շուտ եմ նկատում։ Այսինքն կարող է, չեմ ասում առաջ չկար, բայց սկսել եմ շուտ նկատել նման բաներ, այո, Երևանում։ Եվ դա ինձ մտահոգում է։ Այսինքն մոտավորապես 25-26 տարեկան կլինեին, հա, շատ անդուր հագուկապով եւ այլն։ Իսկ ինչ եմ ուզում ասել, որ ինքը չգիտեմ ում կողմից է ուղղորդված եւ այլն, բայց մեր հասարակությունը մտնում է արդեն։ Կա մեր հասարակություն։ Դե օրինակ ես օտար երկրներում էլ եմ, օրինակ հա, օրինակ Մոսկվայի կենտրոնում, չգիտեմ, նորմալ էր, որտեղ տեսնում էի նման երևույթների պատահում էր։ Տհաճ էր ամենայն դեպս քեզ, շատ էր ավելի, կարող է Եվրոպա, Ամերիկա ավելի շատ է, բայց Հայաստանում էլ որ տեսնում եմ էլի, հաճախ ես ուշադիր եմ, Երևանում էլ նկատում եմ, եւ դա շատ վատ երևույթ է։ Բայց որ աղջիկներն են բռնած քայլում, բան չենք ասում։ Աղջիկները չես կարող նկատել։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել։ Կաթոլիկ եկեղեցին եւ շատ եկեղեցիներ մտածում են այս ուղղությամբ, ուրեմն իրենք ճնշվում են կամ իրենց վրա ազդեցություն կա նաև այո, վավերացնելու նաև արուների եւ եկերի միմյանց նկատմամբ ամուսնությունը, բայց այդ մարդիկ սուբիկ չգիտեն։ Այդ մարդիկ ընդհանրապես ղերտացից գլխի 18-րդ համարը չեն կարդացել, ընդհանրապես բաներ կա, որ իրենք չեն տիրապետում։ Նման բան չի կարող լինել, որովհետեւ նախ ասեմ, որ կա նաև մենակ մեղ տնելու չի, իծն է նաև հորմոններ, որոնք որ դրան նպաստում են, ես մի քիչ շատ խորացա, բայց այս թեման ասեմ, որ շատ կարևոր է, որտեղ ես հասարակության մեջ տեսնում եմ իծն է հորմոններ կան, որոնք դրան կարող են նպաստել եւ կան ձեռբերովի, բայց ասեմ, որ մեծամասնությունը ինձ թվում է եւ ձեռբերովի է, ինչ որ ուղղորդված շարժում հասարակության մեջ։ Հիմա սրանով է կարևորում նաև մեր փոքր հասարակության մեջ ընտանիքի ամրության դերը, ամուսնության կարևորությունը, որովհետեւ ինքը ամուսնությունը նախ սերնդի շարունակականությունն է ապահովում, երկրորդը զավակները ապարգևում հասարակության եւ երրորդը նման արատավոր երևույթներից հեռու է ապահովում։ Այո, որովհետեւ երեխան ինչ տենում է, սովորում է եւ նորմալ ընտանիքի մեջ, երբ որ ինքը նորմալ բարքեր է տեսնում, այդ նույն բարքերը նաեւ ինքն է սովորում, այդպես մեծանում է։ Հիմա այս շատ հետաքրքիր բան եմ ուզում կարդալ Պողոս առաքյալի կողմից Կորինթացիներին գրված նամակի։ Բաները մեր մասը պետություններն են դրավորում։ Դե հա, փոխանականը բույրը թույլ է տալիս, ինչ թույլ տալ։ Ամուսնություն եւ կուսություն։ Պողոս առաքյալն է գրում առաջին Կորինթացիների նամակի 7-րդ գլխում։ Ուրեմն ամբողջությամբ դրա մասն է շատ հետաքրքիր է։ Այժմ այն բաների մասին, որից գրել էի։ Սա հուզող հարց է եղել Կորինթոսում, որտեղ Կորինթոսն էլ մի ժամանակվա աշխարհիկ խնջույքների տեղն էր։ Մենամուսնություն, բազմամուսնություն ամեն ինչ կար։ Լավ է տղամարդու համար կին արարածին չմերձենալ, բայց չպոռնկանալու համար յուրաքանչյուր մարդ թող իր կին ունենա եւ ամեն կին իր մարդը։
Արդեն Պողոս Առաքելը մենամուսնության մասին ասում է, որ բազմակնությունը արգելվում է։ Թող մարդը կնոջ հանդեպ իր պարտքը կատարի նույն ձևով եւ կին իր մարդու հանդեպ, որովհետեւ կինն իր մարմնի տերը չէ, այլ մարդը։ Աստվածադիր օրենքն է ասում։ Նույնպես եւ մարդը իր մարմնի տերը չէ, այլ կինը։ Մի զրկեք միմյանց, այլ մեն այն դեպքում, եթե միաժամանակ համաձայնեք, որ աղոթքի նվիրվեք։ Այս ամենամեծ հարցն է, որ պահքի ժամանակ մեզ տալիս են։ Մենք կարող ենք, չգիտեմ, մեր ամուսնական կյանքով ապրել, եթե պահքի մեջ ենք, եթե միասին համաձայնեք, որ չապրեք, կարող եք, ըստ Պողոս Առաքելի տողի։ Եթե որոշել եք, որ պիտի ապրեք, այդպես կարող եք նաև պահքի ընթացքում ապրել ամուսնական կյանքով։ Ինձ շատ են հարցնում այլակ։ Այո, իհարկե կարելի է։ Այստեղ ասում է, եթե համաձայնեք միասին։ Այո, ոչ մի արգելք չկա։ Ոյ, այս միշտ ասում չէ։ Այս ասում եմ ներելով, նայեք ինչ ասում, այս ասում եմ ներելով եւ ոչ թե հրաման տալով։ Եվ ուզում եմ, որ ամեն մարդ լինի այնպես, ինչպես ես եմ։ Պողոս Առաքելը ամուսնացած չէ, բայց յուրաքանչյուր ոք իր շնորհն ունի Աստծուց, մեկն այսպես, իսկ մյուսն այնպես։ Սակայն ամուրիների եւ այրիներին ասում եմ, լավ է նրանց համար, թե մնան այնպես, ինչպես ես եմ։ Եվ եթե ժուժկալություն չունեն, թող ամուսնանան, որովհետեւ լավ է ամուսնանալ, քան այրվել։ Իսկ ամուսնացյալներին ոչ թե ես, այլ Տերն է պատվիրում։ Թող կինը ամուսնուց չբաժանվի, իսկ եթե բաժանվի, թող անմարդ մնա կամ վերստին իր մարդու հետ հաշտվի եւ մարդը իր կնոջը թող չթողնի։ Ուրեմն Պողոս Առաքելը կարող է մի քիչ ժամանակակից աշխարհի հետ արդեն մի քիչ խոսածով բաներից է խոսում, բայց իրականության մեջ այդպես չի։ Իրականության մեջ այդպես չի, որովհետեւ նրանք ովքեր բաժանվել են հնարավորություն են ամուսնանալու, բայց օրինակ եկեղեցին ինչու ունի երկրորդ պսակ, չէ՞։ Հիմա երկրորդ պսակից ենկում էլ չունի։ Ինչ երրորդ պսակի հնարավորություն չկա։ Այո, եկեղեցին, այո, կուսի պսակ եւ երկրորդ պսակ մաշտոցի մեջ է։ Մաշտոցի մեջ եւ աղոթքները լրիվ տարբերվում են։ Ուրիշ ձև է։ Լրիվ ուրիշ բան է։ Երկրորդ պսակը դա ասեմ երբ է կատարվում, շատ քիչ է ժողովրդից որ գալիս են։ Ուրեմն աղջիկը ամուսնացած բաժանված լինի, տղեն էլ ամուսնացած բաժանված լինի, կամ կինը մահացած լինի, կամ մյուսի ամուսինը, երկուսն էլ այդ ձև պիտի լինեն։ Իսկ եթե մեկը ամուսնացած բաժանված է, բայց մեկը առաջի իրանն է, կուսի պսակ են էլի անում, այսինքն հազվագյուտ է պատահում էլի, որ երկրորդ պսակ են անում, կամ երկրորդ պսակի կար, որտեղ չեն խոստովանում էլի, բոլորը որ ամուսնացած բաժանված են։ Եվ նաև մի հատ բան, որ դեռ չգիտեմ, դες գետակի թե չէ, ասենք կուսի պսակից անում, բայց վստահաբար գիտես, որ ասենք կուսությունը շատ քչերը կարող էլի պահանջել են, բայց դու իրավունք չունես, որտեղ հոգեորական ես։ Իսկ այն ժամանակ այդպես չի եղել, համայնքի ամեն ինչից տեղյակ են եղել։ Ինչու՞, որտեղ նեղ ապրելով իմացել են այդ ամեն ինչի մասին։ Ինչու է, օրինակ հрьяաները քարկոծել են տալիս։ Շնացող կնոսն ինչ ասում, չէ, որ քարերը վերցնում են խփելու փարիսեցիները, Քրիստոս ասում է նախ թող ձեզանից անմեղը քարկեցի նրա վրա։ Եվ բոլոր քարերը ֆիլմի մեջ շատ հետաքրքիր է, որ սիրուն է այդ քարին գնելու դրվագը որ գցում են։ Այսինքն թող քարկոծեն նրանք, ովքեր որ անմեղ են։ Բայց ես ասեմ, որ մեր հասարակությանը, այսինքն այդ խստասրտության պատճառով որ ասում է, թուղթ տալ ապահարվանիքը մարդու համար հեշտացնում է։ Իսկ երբ որ մարդուն քարկոծում ես կամ ձեռքը կտրում ես, ինքը մարմնական վնաս է, ինքը քիչ է գնում դրան։ Այսինքն հիմա հետաքրքիր բան ասեմ, երբ որ Պարսկաստանում կամ ուրիշ երկրներում մարդուն գողության համար ձեռը կտրում են, գողություն չի անում։ Դու ինքը գիտի, որ այդ ձեռքից զրկվելու։ Բայց մեր մոտ որ ինքը գիտի մի տարի, 2 տարի, իսկ 5 տարի պիտի նստի, դատվի, ինքը էլի գողանում է։ Ձեռը կտրել են, նրանք ո՞ւմ են։ Այսինքն, եթե մարդը գիտի, որ ինքը պիտի քարկոծվի, ինքը չի շնանա։ Եվ եթե շնացել է, ինքը պիտի քարկոծվի, որ ուրիշները տեսնեն եւ այլն։ Հիմա ժամանակավրեպ օրենքներ են, բայց մուսուլմանների մոտ են։ Հա, մուսուլման ոչ աշխարհում ոչ միտեղ գրեթե այդպես չի արդեն։ Ոյ ոնց Չէ, կտրում են համասարանների կախեցին Պարսկաստանում 2 տարի առաջ։ Համասարանմոլը շնության հետ կապ չունի։ Նա մուսուլմանների կողմից բացարձակ բանը շնանալ է, ասում եմ կինը կամ տղամարդը։ Նույն ամուսնությունը։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, չէ մուսուլմանները բացարձակ դեմ են։ Իրաց մոտ էլ Կախեցին հրապարակը։ Մաբրամի պատիժը։ 2 տղու։ Հիմա լավ։ Այսպես ասեմ, Լավ դուք։ այդ հանգամանքները որ կան, խիստ օրենքներ են։ Իրոք իրանք նպաստում են էլի հասարակության կարգավորմանը։ Հիմա մեր հասարակությունը քիչ չի կարգավորվում, չէ։ Ես չեմ խղճում այն վարորդներին անկեղծով, ով ասենք Արշակունյաց Պողոտայի 8 բալասան չթույլատրված տեղով անցնում է այդ մարդը։ Հիմա աշխարհարչակ մարզիկին, որը ասենք օլիմպիական խաղերի պիտի մասնակցի, Սիմոն Մարտիրոսյանի գցում են մեղքի տակ։ Դա ինչի՞ց է։ Դա օրենքի գործածական չլինելուց է։ Որտեղ երբ որ ինքը 100 մետր ալարումը վերնացում, գետնացում կամ դարոշկայով անցնի ինքը, չենք պատժում մենք իրենց։
Այդ մարդու պիտի դու պատժես, որ ինքը արշակունյաց ամբողջ պողոտան մեջտեղով չանցնի ու այդ վարորդին չգցի բանի տա, որտեղ ինքը անկախ ամեն ինչից կալանք է ընդունվել, բայց անկախ ամեն ինչից այդ մարդուն գցում է մեղքի տակ։ Հիմա այդ մարդը տրված է, որ 80 արագությամբ պետք է գնա կամ 90 արագությամբ, այդ մարդը գնում է, չի խախտում օրենքը, բայց ինքը չի պատկերացնում, որ համապատրացից մարդ կլինի։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, որ օրենքի ոչ խստությունը, ոչ ուժեղ պատժելը, գետն անցումով կամ վերն անցումով մարդուն չպատժելը բերում է ինչի, որ բոլորը այդպես անցնում են ու ամեն օր այդ պատահարները տեսնում ենք, չէ՞։ Հիմա սա էլ էսպես է։ Շնության համար եթե խիստ պատիժներ չեն կիրառում ենք, այդպես աշներս փակում ենք, ինքը դառնում է ինչ համատարած, ինքը դառնում է անընդհատ, շարունակական, եւ այս ամեն ինչը խաթարում է հասարակության կարգ ու կանոնը։ Եվ հիմա Պողոս Առաքյալը դրան է գալիս եւ հետաքրքիր բաներ ասում։ Ասում է անհավատ եւ հավատացյալ կնոջ մասը այլ հետաքրքիր է իմացեք ամուսնության մեջ։ Ասում է բայց մյուսներին ես պատվիրում եմ ոչ թե Տերը, եթե մի եղբայր անհավատ կին ունենա եւ նրան հաճելի լինի ապրել նրա հետ, նրան թող չթողնի։ Այսինքն աթեիստն ու քրիստոնյան կարան ամուսնանալ։ Եվ մի կին եթե անհավատ մարդ ունենա եւ նա ուզենա ապրել նրա հետ, իր մարդուն թող չթողնի, որովհետեւ անհավատ մարդը իր կնոջով սուրբ է եւ անհավատ կինը իր մարդով, ապա թե որ ձեր որդիները պես կլինեն մինչդեռ հիմա սուրբ են։ Իսկ եթե անհավատ ուզում է բաժանվել, թող բաժանվի, քանի որ այսպիսի դեպքում եղբոր կամ քրոջ վրա հարկադրանք չկա, քանզի Աստված մեզ խաղաղության կոչեց։ Ինչ գիտես դու կին, թե քո մարդուն փրկելու ես, կամ ինչ գիտես դու մարդ, թե քո կնոջը փրկելու ես։ Միայն թե ամեն մեկին Տերը ինչ ձևով որ բաժին տվեց, եւ յուրաքանչյուրին Աստված, ինչպես որ կանչեց, թող նա այդպես էլ ընթանա, եւ բոլոր եկեղեցիներում այսպես են պատվիրում։ Ուզում ասի Պողոս Առաքյալը, քանի որ ամեն մեկս մեր խաչը պիտի տանենք, ինչպես որ Քրիստոսը ասում, տղամարդը կնոջ եւ կնոջը տղամարդուն չի կարող փրկել, բայց ուզում ասի, որ դրականը հաղթում է բացասականին։ Ուզում ասի, թե մեկը որ սուրբ է եւ հավատացյալ մարդ է, նժարը ամուսնության մեջ թեքում է իր կողմը, ոչ թե հակառակը, եւ ուզում ասի, որ երկուսն էլ կարող լինեն։ Այսինքն ավելի շատ ոչ թե անհավատը կքաշի, հավատացյալը Աստծո բառն համեցեք։ Հիմա շատ հետաքրքիր է Պողոս Առաքյալը սողերը, մենք օրինակ չենք ամուսնացնում, չէ՞, ոչ մկրտված, չկնքված, չմկրտված մարդկանց մենք չենք ամուսնացնում, չէ՞, որտեղ ասում ենք մեր եկեղեցու զավակ չի այդ մարդը, եւ իրականության մեջ ճշմարտություն կա, որտեղ եկեղեցու զավակ չի, եկեղեցուն կնքված չի կամ այդ պատվիրաններին կամ այդ բոլոր նրբություններին չի տիրապետում, ուրեմն ինքը չգիտի նաև ինչ է ամուսնությունը եւ ամուսնության կարգը չգիտի։ Բայց Պողոս Առաքյալի մի հատ տողերել եմ ուզում կարդամ, որ շատ հետաքրքիր է եւ վերաբերում են նաև բոլոր նրանց, ովքեր կուսակրոն են եւ բոլոր նրանք, ովքեր որ ամուսնացած չեն։ Իսկ կույսերի մասին Տիրոջից հրաման չունեմ, բայց խրատ եմ տալիս, որպեսզի Տիրոջից ողորմություն գտած մեկի, որ վստահելի է։ Կարծում եմ, թե այսպես լավ է։ Այն նեղության պատճառը, որ ներկայումս կա, մարդու համար լավ է, որ այսպես լինի։ Կապված ես կնոջ հետ, մի փորձիր արձակվել։ Արձակված ես կնոջից, կին մի փնտրիր, սակայն եթե ամուսնանաս, մեղք գործած չես լինի։ Եվ եթե կույսն ամուսնանա, մեղք գործած չի լինի։ Բայց այդպիսիները մարմնի նեղություն են ունենալու, իսկ ես պիտի խնայեի ձեզ, բայց այս եմ ասում եղբայրներ, թե այսուհետև ժամանակը կարճ է։ Նրանք, որ կին ունեն, որպես թե ունեցած չլինեին, եւ նրանք, որ լաց են լինում, որպես թե լացած չլինեին, եւ նրանք, որ ուրախանում են, որպես թե ուրախացած չլինեին, եւ նրանք, որ բան են գնում, որպես թե ունեցած չլինեին, եւ նրանք, որ կյանք են վարում, որպես թե վայելած չլինեին, որտեղ այս աշխարհի կերպարանքն անցնելու մոտ է։ Պողոս Առաքյալն ուզում ասի անհոգ ապրիր, այսինքն ամուսնական ընտանեկան հոգսերը եւ այսպիսի դժվարությունները դու պիտի տանես հեշտությամբ, հեշտ, որովհետեւ դա առաջնային նպատակ չէ։ Եվ ինչ է ուզում ասի, որ հոգեկան հանգստություն պիտի ունենաս, որ իրանք ասում այս աշխարհի մաս է կազմում։ Օրինակ Քրիստոս շատ հետաքրքիր դեպք ասում, չէ՞, կնոջ եւ ամուսնու երկնքում լինելու մասին։ Այնտեղ ասում է, որ իրար չեն կարող փրկել երկնքում։ Ուրիշ տեղ են լինելու։ Չնայած որ եկեղեցու վարդապետությունը ասում է մենք մարմնով ենք հարություն առնելու եւ ճանաչելու ենք իրար, բայց ճանաչողություն ենք ունենալու։ Բայց հետաքրքիր է, որովհետև հարց են տալի են, որ ասում է 7 հատ մարդ ունեցան վերջում մեռան, ոչ մեկի ծերուկ չտվեց, մի երկնքում որի ամուսինը պետք է լինի, ասում է լինելու են հրեշտակներին։ Պես որ ոչ մարդու են գնում, ոչ ամուսնանում են։ Այս այդ դրվագը կասեմ։ Ուրեմն հին հրեական օրենքների մեջ հարցերը վերջում տան։
Հա, հարցը, էսա ես վերջացնեմ հարցերը կտա գիշեր։ Հարցում շատ կարևոր հարց է։ Ուրեմն լավ, ամուսնական սիմվոլների մասին կասեմ, ձեզ շատ հետաքրքիր եւ նշանդրեք ամուսնական սիմվոլների մասին, այդ դրանք շատ կարևոր են։ Ես դրանց մասին հոդվածներ գրել եմ։ Հիմա Պողոս Առաքյալը ինչ է ուզում ասել, որ հույս մնալը ավելի հեշտ է կյանքի եւ Աստծուն նվիրվելու համար, իսկ ամուսնությունը առավել ընտանիքի համար, որտեղ ընտանեկան դժվարությունները շատ են եւ այս հիմունքներով է նաեւ հուսակրոնությունը։ Հիմա այսպեսի օրենք կար։ Սա գաղտնիք է, Գևոր, որ դատավորած գրքում կա եւ լսած չեք լինի։ Ուրեմն երբ որ ամուսնանում են իր այդ Հռութի գրքում է, Հռութը եւ Բոազը, որ հայերեն Բոոս է գրում, Բոազ նշանակում է ուժնի մեջ է, ազը ուժնա, Բո մեջն է, էլի Բոազ, ուժնի մեջ է, Բոազը եւ Հռութը ազգակից են իրար։ Երբ որ մահանումը Հռութի ամուսինը, Բոազ իրեն պարտավորվում է կնության առնել եւ կոշիկ է տալիս, առևտրական պայմանագիր։ Այդ կոշիկը մնացել է մինչեւ հիմա, 3000 տարի։ Որ կոշիկը, այո, հագցնում են։ Դա հարցի կոշիկն է։ Դա կոնտրակտ է։ Ասեմ, որ հարցի եղբայրը չի հագցրել ժամանակին, փեսու ազգականներից են հագցրել, որը կոնտրակտ է, պայմանագիր, կոշիկն էլ է պայմանագիր, ոնց որ ուժը ասեցի, որ ջարդվում էր, հետո կպցնում էին, կոշիկն էլ պահում էին, որպես ամուսնական պայմանագիր։ Ասեմ, որ ամուսնական պայմանագիր էլ կա հрьяաների մեջ, դա Թալմուդում է գրած, սուբիկում չկա, կոնտրակտ կա։ Էլի կնքում են ամուսնական պայմանագիր, դա ճիշտ բան է, էլի զաքսնային։ Եկեղեցին չի ուզում։ Ամուսնական պայմանագիրը, բայց պետությունը անկախ եկեղեցուց մի հատ էլ ինքն է վավերացնում։ Դե եթե եկեղեցին Աստված է միացնում, պետությունը չի վավերացնում։ Վավերացնում է, որպեսզի իրավական դաշտ կարող համացնել մարդուն։ Հա։ Հիմա կոշիկը նաև գաղտնիքներ ունի։ Կոշիկը եւ ոտը դա հոգու մարմնավորման գաղափարն է։ Հрьяաները հավատում էին եւ հինուխտի մեջ կա դրա մասին, որ հոգին մեկից մեկը կարա անցնի։ Հիմա ես քեզ հետաքրքիր բան ասեմ, երբ որ ասում եմ, որ 7 եղբայր են ամուսնացավ եւ նրանք մեռան, եթե մի եղբոր կինը մահանում էր, ինքը մյուսին իրավունք ուներ կնության առնելու իր եղբորը, ամուսնության ժամանակ, կենթանի ժամանակ չէ, մեռնելուց հետո իրավունք ուներ առնելու։ Եվ առնելով իր եղբոր հոգին, որ մահացած էր, վերամարմնավորում էր երեխու մեջ իր, ժառանգ էր պարգևում։ Եվ այդպիսի բան կա, ինչ-որ մեկ եղբայրը որ մահանում է, մյուս եղբայրը որ երեխա ունենում, հոպարի անունով երեխա անունը դնում։ Տեսեք ինչ խորություններ ունի, մենք անում ենք, բայց չենք ջոկում, որտեղից է գալիս, չենք հասկանում։ Կա այսօր, պապիկի, տատիկից բացի, այդ անունների դնելու մեջ կա։ Ոչ որ ավտովթարի զոհվում է մեկը, իր քրոջ եղբայրը, քույր կամ եղբայր երեխա ունենում, երեխա անունը դնում է։ Այսինքն ինքը իր հիմա այդպես չի, որովհետև քրիստոնեական տեսությունը չի ընդունում հոգիների վերամարմնավորման գաղափարը, այսինքն երկնքում հոգի չկա, որ կին եւ տղամարդը իրար մոտենան եւ հղիանա, երկնքից այդ հոգին գա մտնի կնոջ արգանդի մեջ եւ երեխան ծնվի, չէ, նման բան մենք չենք ընդունում։ Մենք ընդունում ենք, որ միանգամից հղիությունից սկսվում է մարդու հոգու աճը եւ ընդունում ենք նաեւ ներարգանդային շրջանի հոգեբանությունը, չէ, պրենատալ հոգեբանությունն է դա կոչվում, որը կա իրականում։ Չէ, օրինակ ձեռքը կամ բանը հայ բանը մոտիկ ասում է դեմքը, երեխան էլ է մոտիկ անում պատին կամ ոտով խփում է, չէ, այսինքն ինքը հոգեբանություն ունի, ինքը հոգի ունի, զարգացած է։ Եվ առաջի օրվանից է սկսվում, այս է գաղափարը։ Իսկ հիմա հետաքրքիր բան է, այդ երբ որ ցենզուրից դուրս հարց են տալի Քրիստոսին, նման բան գրեթե չի կարող լինել, որ 7 եղբայր լինեն, 7-ն էլ մեռնեն, հա, մյուսին կնության առնեն։ Քրիստոսին փորձում են, նենք հարց են տալիս Քրիստոսին, եւ Քրիստոս այդ նենք հարցի պատասխանը տալիս է։ Ասում է երկնքում ում կինը պիտի լինի։ Նենք հարց են տալի եւ Քրիստոս ասում է, որ երկնքում լինելու ենք հրեշտակների պես, ոչ մարդու են գնալու եւ ոչ էլ ամուսնանալու են, այլնելու են ինչպես Լուիսի զավակները։ Հիմա սերջ ունեն հրեշտակները դրա համար։ Այստեղից է եկեղեցու։ Այսինքն դա հասկանում եմ, որ ինքը պրովոկացիոն հարց է, բայց օրինակ հիմա մեկը բաժանվավ, ասենք մի հատ կնոջից, հետո այդ կինը ամուսնացավ մի հատ ուրիշ մարդու հետ։ Այսինքն այդ ստացվում է այդ կինը երկու հոգու հետ ամուսնացավ օրինակի համար, չէ՞, մեկից բաժանվավ։ Հիմա երկնքում ում ամուսին, ում կինն առնելու է։ Հա, դա երկնքի պատասխանը Քրիստոս է տալիս։ Հա, նախ ամենաբարդ հարցերից է երկնքում ոնց ալնելու ինչ, չնայած որ Քրիստոս ասում է, մի որ մեկ հարցը մեզ ասում
Միշտ ապի, մի 60-70 տարի կապրես, հետո երևա, կամ միշտ ապի, մի 80 տարի կապրես, մի վրազեք, մարդու կյանքը շատ կարճ է, արագ թռնում է, ուրեմն չեմ կարող ասել երկնքում ինչ կարող լինել, ես ինչպես զգացիք ռեալ մարդ եմ, կյանքը ոնց իրականություն ընկալում է, ստեղ եմ ասում, ես եմ ասում, ինչ որ մեր կյանքում է, ինչ տեսնում եմ, դա եմ ասում եւ ինչ որ գրված է։ Հիմա այդ հարցը Գեորգ եւ կոշիկի հարցը հոգու վերամարմարման գաղափար կա, ոտը եւ կոշիկը երբ որ մտնում են, դա գիտես ինչն է, հոգին է, որ գալի մտնում է մարմնի մեջ, այդ դրա համար կոշիկ են հագցնում, այսինքն երբ որ Փեսայի ազգականն այդ կոշիկը հագցրել, ոչ թե հարսի եղբայրը, դա նշանակում է, որ իրենք ընդունում են, որ մի հոգի երկնքից ցած է բերելու այդ աղջիկը։ Դրա համար իրենք կոշիկ են տալիս եւ իր ոտը մտնում է կոշիկի մեջ։ Հոգու մարմնի վերամարմարման գաղափարն է։ Ինչա մատանին։ Ուրեմն մատանին ինքը ծակա եւ ինչը վերջ գնում է, ինքը անսահմանության նշան ունի եւ ինքը կլոր է, անվերջանալի է, որտեղ 360-ը անդադ պատտվում է եւ մատանին իշխանության սիմվոլն է։ Սուբգի կապսոց չկա, Գևորգ պիտի այդ բանը անպայման հարցը լուծենք, որ 5 տակարանն էլ էստեղ լինի, էլի, հա։ Աստվածաշունչ, որովհետև Հովսեփը երբ լինում է Եգիպտոսի կառավարիչ, ասում է փարավոնը հանեց մատից մատանին, դրեց նրան մատը եւ հանեց հագից շուրջառը, պատմուճանը հանեց եւ տվեց նրան։ Եվ Հովսեփին մի հատ էլ էին տվել պատմուճան, չէ՞։ Ով էր տվել պատմուճան։ Հայրը Հովսեփին հայրը մի հատ պատմուճան էր տվել 12 գույնի, որ ինքը եղբայրների ղեկավար պետք է լինի, չէ՞, զոլերով, եւ այդ պատմուճանը խլեցին եղբայրների իր ձեռքից, գառը մորթեցին, արունը լցեցին դրան եւ ասին, որ զոհվել է։ Ուրեմն մի հատ փոքր ժամանակի հետն է տալիս իշխանություն պատմուճանով։ Եվ մի հատ փարավոնն է տալիս պատմուճանով, մատանիով եւ կոշիկով։ Նույն տողերը ասում են նաեւ անառակ որդու առակում։ Ասում է, որ որդին գալիս է, ասում է, հանեցեք նրա կոշիկները եւ տվեք նրան, պատմուճանը գցեք նրան եւ մատանի դնեք մատը, իշխանություն տվեք նրան։ Եվ այդտեղից գալիս է նաեւ ամուսնական կալցոն եւ գալիս է նաեւ կնքելու գաղափարը, իշխանությունը նաեւ կնքելուց է կախված։ Մեր եպիսկոպոսները նույնպես կնքում էին եւ այդ կնիկները հետո մատանիները ջարդում էին մեր եպիսկոպոսներին մինչեւ 17-րդ դար։ Մայրաթորի թանգարանում կա ջարդված մատանիները, որ այդ մարդու եպիսկոպոսի անունով ոչ մեկ չկնքեր։ Եվ ասում որ ձախ ձեռքին ինչու ենք մատանին դնում, որտեղ ձախը սրտի կողմն է եւ զարգերակային արունը այս մատին համապատասխանում է առավել եւս։ Դրա համար ձախ կողմն է դնում մատանին։ Էլի սիմվոլիկա կա, քողը ուրեմն երեսը ծածկելու համար դա նաեւ հին արևելքի սովորություններ, որ պիտի տեսնեն եւ մեր հին տարազները որ կան, իսկ 19-րդ դարի տեսնում են, չէ՞, կոպեկներով եւ քողը ծածկված, այ որ մեծերի իրենց չտեսնեին։ Շատ կա սիմվոլիկաների մեջ, ինձ թվում է այդ ամենահետաքրքիրն ասի կոշիկը մատանին, էլի եթե ուրիշ բան կա, կարող եք ասել։ Դանակով։ Հա, դանակը, հա, էդ կա։ Բանը, այն լիմուզին բանը չեմ կարող մեկնաբանել, հոգեոր մեկնաբանություն չունի հարսի ավտոյի։ Ուրեմն դանակը պահելը ազգականի կողմից միշտ եղել է բոլոր ժողովուրդների մեջ եւ դանակը կոնտրակտը ճղելն էր, պայմանագիրը անանելը, խզելն էր եւ ընդհանրապես այդ տարբեր ժողովուրդների մեջ դրան չանցնելու բանը կար։ Իսրայելում որն էր այդ նշանը, ով ինձ կասի, ով ինձ կուշի, որ դռներից ներս չպիտի անցներ։ Խաչը, արունով խաչա չէ անել տալիս, որ չմտնեն բանը, որ անդրանիկներին պիտի սպանի Եգիպտոսի փարավոնի զավակին Եգիպտոսին, որ Իսրայելին վնաս չհասցնի։ Ֆիլմը եթե նայել եք Աստվածներ եւ բաներ, Ցարի Բոգին, Աստվածներ եւ բաներ, թագավորներ, այդ ֆիլմի մեջ կա, որ նշան են անում հрьяաների դռներին։ Եվ այդ դռան անցման գաղափարը կա միշտ էլ, որ ինքը դանակը երբ որ պահում է, չթողում էլի կոնտրակտա, որ աղջկան դուրս թողի եւ ինչ անում։ Հին սովորույթ կա, շատ հին սովորույթ, ինչ կա։ Գլխագին փող աղջկա համար, որ 5 տակարանում կա։ Կա, այնտեղ ասում է, որ Աբրահամը Սարայի հետ ամուսնանալուց բոլորին ասում է, Աբրահամ, Իսահակ, Հակոբ նման են իրենց կյանքերը։ Երեքին էլ ասում է, որ փող է տալիս ամուսնանալու համար։ Օրինակ
Հակոբին ինչու կնության չէր տալիս, Լաբանը աներն էր, չէ, ինչու կնության չէր տալիս իր աղջիկը։ Եվ աղքատ էր։ Ճիշտ է իր ազգականն էր, բայց շուստր էր Հակոբը, չէ, Յակով։ Յակով նշանակում է խաբեբա եբրայից թարգմանաբար, եւ Հակոբը Յակովն է, Յակով նշանակում է խաբեբա, բայց իր անունը Իսրայել է դնում, չէ, Աստվածամարդ Իսրայել։ Ուրեմն ինքը խաբեբա էր, որ ոչխարներին բազմացնում է, հարստանում է, չէ։ Խափում է, էլի այն բանը Շահգամի եւ Ցորենի պատմությունը, չէ, Աշնու մուժիկը, որ վիճում են, ասում է մի տարի Շահգամի ժամանակ ասում է վերևինը քեզ արջին, որ պոչն է տալիս, Ցորենի ժամանակ էլ էլի հասկն է իր բաղում, այն մյուսն է տալիս, այսի մի հատ հնարք է կիրառում Հակոբը, խափում է աներոջ եւ ինքը հարստանում է, այսինքն Հակոբը փող չուներ, որ ամուսնության համար մի բան տար։ Եվ ինչ է անում 7 տարի ծառայում է ինքը 7 տարի Լիայի համար է ծառայում 7 տարի Ռաքելի համար է ծառայում։ Եվ այդ ծառայության դիմաց ինքը հնարավորություն է ստանում ամուսնանալու։ Այսքան ամուսնության մասին, եթե հարցեր ունեք, ուրիշ հարցեր, որ կարող է վրիպած լինեմ կամ ինչ-որ բանը, խնդրեմ, բայց անկաշկանդ էլի։ Ասած զրկվեց։ Հայրերը կամ առաքյալները կամ չգիտեմ արքայինները այս ժամանակի հետ կապված ինչ-որ բան ունեն, թողածքին իրան ոնց պահի որ չշնանա եւ այլն։ Ասեմ, որ պետությունը շատ ուժեղ վերահսկողություն պիտի իրականացնի սերունդների հավասարությամբ, նման բան գոյություն ունի։ Յուրաքանչյուր պետություն դա ունի։ Օրինակ, որ անդադ տղա է ծնվում, դա շատ վատ է։ Կարծես մի ժամանակ այո պայքարի բանը մտնում է։ Հիմա տեսեք, չէ, ասի թե այս պատերազմը բալանսի բերեց կամ ինչ-որ մի բանի բերեց, որ անդադ չէ, առաջնակը տղային ուզում տղա, աղջիկները քչանում էին, տղաները շատանում, հիմա պատերազմ էլ եղավ, այս 5000-ը զոհվեցին, չէ, դրա մասին չի խոսքը, բայց իրոք ինքը ողբերգություն է։ Օրինակ ցեղասպանությունը, որ ստատիստիկ տվյալներով հաշվում են ծննդաբերության տվյալներով, մոտավորապես 25 միլիոն պիտի դարձներ մեզ Արևմտյան Արևելյան Հայաստան։ Եթե ցեղասպանությունը չլինի, որտեղ 1.5 միլիոնը բավական լուրջ թիվ է, սերունդ թոր, դոծոր, արդեն հաստ մեր օրերը 25 միլիոն տիլներ։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, չեմ կարծում, որ այդպես կտրուկ բան կառաջանա, բայց 2002, 3 եւ 4 թվականի աղջիկների, մի քանի տարի փոքր է տղեկից աղջիկի համար հախնդիր կառաջանա, իհարկե կառաջանա։ Ահա, բայց ուզում եմ ասել, կա ինչ-որ սփոփանք մխիթարյան կավանդությունից կամ հայրերից թողած 90-ականների սերունդն էլ տենց եղավ։ Ինչ-որ երկու սերունդ այդ խնդրի առաջ Վազգենվեապար այդ խնդիրը լուծեց պորտերի հեռավորությամբ, ինքը թողեց, որ երկու թորներ ամուսնանա, երկու թորներ, բայց դա երկու աղբոր կամ երկու քրոջ թորներ, բայց իրականության մեջ այդպես չես կարող էլի փոփոխության ենթարկել։ Հիմա բացա չէ։ Մասին շատ բան կա, չէ՞ գրած, ասում կարող է այսել ինչ որ մի։ Չէ, վերջին ժամանակների մասին գրած կա, բայց նման բաների մասին գրած չկա, ճիշտ է ավերացում պատերազմ բանն, բայց ինքը բաց է մնալու միևնույն է, դա չի լինելու։ Այլևս հետ չի գալու։ Ինքը ոնց ասեմ։ Հիմա ասենք չէ, կինը ամուսնանա, չամուսնանա, օրինակ որ իր ամուսնան ասենք զոհվելա կամ։ Հա, չէ, հանգիստ ինքը կարող է կյանք շարունակել վստահաբար։ Ես անկեղծ ասեմ, որ նայած կին, ես օրինակ ճանաչում եմ մի աղջկա, ով երկու երեխաները շատ փոքր էին, մեկը 2 տարեկան, մեկը 4 տարեկան։ Ամուսինը ապրիլյան պատերազմի ժամանակ զոհվեց, էլ չամուսնացավ։ Չէր ուզում ամուսնանալ, ասում էր, ես իմ երկու երեխեքը կա, ինձ երիքա եւ այլն։ Օրինակ անկեղծ ասեմ, կարծեմ Նարեկ Սարգսակյանը չի ուզում ամուսնանալ։ Իմ իմացած տվյալներով, հա։ Մի աղջիկ ունի, Նարեկ Սարգսակյանը զոհվել է, կարող Նարեկի հիշատակը այդպես ավելի ուզում է պինդ ու վառ պահի, բայց ամենը դեպս սխալ է։ Ես ըստ իմ կարծիքով յուրաքանչյուր պիտի ամուսնանա, բայց դա իր որոշումն է ամուսնանալու։ Բայց ըստ իս պիտի ամուսնանա, իսկ բացը չէ, բացը մնալու է։ Չի կարող այդպես լինի։ Ես ասեցի ցեղասպանության բացը, հիմա 20-ից 25 միլիոն պիտի լինենք Արևմտյան Արևելյան Հայաստանում, այդ բացը պատերազմը մնալու է։ Խնդիրը մնալու է։ Այնպես որ հիմիկ աղջիկները դի ավելի շուտապույտ ամուսնան։ Տղաների շուտ պիտի ուզեն։ Հասարակությունը ինքը իզմա հետաքրքիր բան ասեմ, դու գիտեք, որ երկրագունդը վերջին 2 շաբաթ 2-3 շաբաթվա բան եմ ասում, 0.02 վայրկյանով սկսել է արագ ընթանալ։ Երկրագունդը ավելի արագ է ֆաղում։ 365 օրը կարող է 200 տարի հետո 366 դառնա, կարող է 67 էլ դառնա, որ ժամանակ հետո։ Հիմա խորքից եմ գալի։ Այդ երկրագնդի ձգողականությունը եւ լարումը ոչ մի կապ չունի մարդկանց լարման հետ, բայց մարդկությունն էլ է լարվել, ձգվել է,
հասարակությունը տհաճ է, աշխարհը ավելի ցկվում է, ուտելիքի պաշարը չի երիքում, բնակչությունը շատանում, այսինքն սխմվում է։ Եվ մարդկության հասարակությունները սխմում եւ ավելի շատ նյութապաշտ է դառնում հասարակություն, չէ՞ որտեղ որ բնակչությունը շատանում է, նյութի համար կռիվը շատանում է։ Եվ դա բնական պայքար է, կենդանիներն էլ օրինակ բազմալու համար, որ կենդանիների աշխարհը նայում, չէ՞, պայքարում են, չէ՞, միմյանցով։ Հիմա ինչ եմ ուզում ասել, որ այս որ կման այս լարվման մեջ ավելի շատ պիտի օրինակ Ռուբեն Վարդանը խոսում էր աբորտների եւ մնացած բաների մասին, չէ՞։ Աղջիկները քանի որ նեֆտ եւ տղաներից էլ է կախված, բայց քանի որ պատերազմից խոսք գնաց, քանի որ արական սերնագնաց է պատերազմը, աղջիկները շատ նաեւ բան պիտի լինեն, զիջողական պիտի լինեն, եթե ինչ-որ մեկը վիրավոր է կամ եթե ինչ-որ մեկը եւ դա շատ բարդ հարց է։ Օրինակի համար մի աղջիկ, որը հենց իր համար ուզում է տեղի լավ ամուսին եւ բոլորն էլ այդպես են ուզում, բոլորն այդպես ուզում եւ ինչ-որ այդ տղան բանակ մի թևը չունի։ Այսինքն դուք մենակ մի մտածեք զոհերի, զոհերից բացի մտածեք նաեւ խեղանթամ մարդկանց։ Մոտ 2000 հոգի։ Հիմա չենք զգում, բայց սա ես հիմա չենք զգում, այդ տղեկը բուժման մեջ են։ Ես վերականգնողական կենտրոն շատ եմ գնում, էլի։ Այդ տղեկը բուժման մեջ են բան։ Ես կոմենտում, բայց մի 2-3 տարուց արդեն շատ եք նկատելու։ Անդադ մեր կողեր նկատելու են, ինվալիդ մարդ նկատելու են եւ այդ ինվալիդ մարդիկ լինել են խեղանթամ եւ աղջիկներից շատերը չեն ուզենալու ամուսնանալ այս մարդկանց հետ, այսինքն իրանք տղաները տխրում են նաեւ դրա համար, իրանք լավ են հասկանում, որ իրաց կյանքի կեսից եւ դա նախորոք ընկերուհի են արդեն եղել, իրանք սրտով իրար կապված են։ Հա, բայց այդ երևույթը կա եւ բացի նաեւ զոհերը հաշվի առեք նաեւ մարդկային կյանքի բան լինելը, իսկ ապրելու երևույթը ընդհանրապես կապ չունի դրա հետ։ Ես ասեմ ձեզ, որ Հայաստանում այդ հոլանդացի պապի է ճանաչում, թե հոլանդացի երկու ոտից կավ էր եւ իր արձաններից մեկը, եթե չեմ սխալվում, քանդակած մեր տանն է։ Մեր տանն է, երկու հատ այսպես աղոթող ձեռքա, մարդու մատերը ոնց կա, սենց ինքը սենց բան գծերով։ Այդ ձև քանդակում էր այդ մարդը, երկու ոտից կավ էր, այդ հոլանդացի պապիկը սենց ոչ գլուխը բա, ասեն ֆորում էր, էլի իմ հորքուրի ամուսնու մոտ էր շատ գալի, հարևանն էր, ինքն էլ արեստանոցում էր հորքուրիս ամուսինը, գալիս էր միշտ իրանց տուն, այդ սայլակը քշելով գալիս էր, ու երբ այդ մարդուն տենում էր, սենց ինքը դուրով վիզով քանդում էր։ Հիմա այդ ապրելու երևույթը կապ չունի դրա հետ, ու շեդևրոս քանդակներ են անում էլ այդ մարդը, իրոք եմ ասում, ասենք չէ, այդ մարդը ամուսնացել ընտանիք ունեցել եւ այլն, հետո էր ավտովթարից իվալիդ դարձել։ Հա, ոդքեր չուներ, բայց ընդամենը երկու ձեռք ունի, ինքը կեսը վերևը կա, այդ մարդը, ասենք, շեդևրոս քանդակագործ էր, էլի, այնպես բաներ էր պատրաստում, այս հապշացայի։ Մի ինչ վերաբերում է կյանքի ապրելուն երևույթին եւ մնացած բաները շարունակվում են, բայց մեր հասարակության մեջ էլ վատ օրենքներ կան, էլի արմատացած։ Հիմա հարց եմ տալիս, այդ աղջիկներից մեծամասնությունը մեր հասարակության չի ուզեն ամուսնանալ։ Բայց այդ նույն հաջողությամբ իրենք կարային ամուսնանան ու իր ամուսինը ինչ որ վթարից տես դառնար։ Բայց դա եթեն է։ Մի րոպե, բայց նույն կներեք, էլի պատերազմը հանենք։ Նույն տղամարդն չի ընտրի, ասենք, աղջիկա բոլորին ինչ որ արած։ Հա, բայց պատերազմը արական սերին տարավ։ Հա, բայց լավ, պատերազմը չեն ընտրում։ Համաձայն եմ, մտածողությունը նույնն է, աղջիկներին մեղադրել։ Չէ, մտածողությունը նույնն է, բայց իմ մեղադրությունը պատերազմին է վերաբերում, որտեղ արական սերն է պատերազմի գնացել։ Բայց ես ընտրեմ, ես ասում եմ։ Բանից ասենք, ինձ համար խնդիր չի։ Կորոնավիրուսի, չունեմ ավտովթարից, չունեմ ինչից ավելի շատ մարդ չի զոհվում, քան թե պատերազմից, օրինակ, որսս նայում են։ Համաձայն եմ եւ իմացեք, որ աշխարհում ներողություն տարիքով մեծ են, հա, իսկ էսի կոնկրետ կյանքի թե տղամարդ ասում, բայց էսի կոնկրետ սերունդ է։ հա, էսի կոնկրետ սերունդ է։ Այո։ Ասենք երկրաշարժեր եղավ, 0-ից 100 տարեկան մահացավ, ինքն տղամարդ, բայց էսի կոնկրետ սերունդ է։ Հա, կոնկրետ սերունդ է, կոնկրետ ինքը 2000-2001 թիվն է, էսա էլի ամբողջ ողջունությունը։ Ու ինչ լեգենդներ են պատմեք, իմացեք, որ ամբողջ ծանոթությունը զինվորների վրա է եղել, էլի, ով ինչքան լեգենդ պատմի, էլի, ամբողջ ծանոթությունը, ամբողջ ծանոթ, ես իմ աշկով տեսել եմ, իրանց հետ եմ եղել, իմ աշկով տեսել եմ, թեմայից դաթար ոնց է կրակում զինվորը հրետանին։ Այդ որ ասացիք, իսկ եղել դեպքեր, կոնկրետ դուք կարող վկայել, որ անհավատը պատերազմի դաշտում դառել հավատացել։ Հա, լիքը։ Այո, այդ գրադը պատահական չէի ասում։ Ով գրադը խփել ենք կակազում էր։ Պատմել եմ մի երկու բան։ Գրադը որ խփեց, կարվաճառում ինքը սկսեց կակազել, վախից էլի դեպս է մարդը կակազում է։ Չի կարողանում բառ գտնի արտահայտվելու ու այդպիսի մարդիկ կան, որ դարձին եկի շատ կա, այդ պատմությունները կգրվեն էլ։ Առաջի Արցախյան պատերազմից եկան,
այդ պատմությունները։ Բայց ինքը նախքան լրիվ աթեիստ է, շփում կար, դու գիտեք ինքը աթեիստ է։ Այո, մենք շատ լավ գիտենք մեր զինվորներից ովքեր են այդպես, ովքեր այդպես չեն, բայց ես ցավում եմ, այդ լավ երեխա կար, այդտեղ մի քիչ հեռու Այգեծորից շատ զարգացած երեխա էր, այդ երեխան բան արեց, աթեիստ էր ու զոհվեց, այդ դրա համար շատ եմ ցավում, այդ Խաչիկի հետ Չէ, Խաչիկը շատ իրավաբանական է սովորում եւ ֆիզմատողությամբ էր զարգացած եւ դրանով է պայմանավորված աթեիստ էր, ես անդադ խոսում եմ այդ զինվորի հետ, այդ զինվորը երրորդ օրը զոհվեց հրետանավոր էր ինքը, հրետանից։ Լավ, այսքանը վերջացնենք ժողովուրդ ջան, ես միշտ երկար եմ խոսում, թեմաները միշտ շատ են, ուրեմն ինչ ենք մենք միայն չենք խոսում գնում տուն, ինչ ենք մենք մեզ հետ վերցնում, որ հասարակության բարոր ընթացքը նորմալ ամուսնությունն է եւ Պողոս Առաքյալը դրա մասին ասում է Եբրայեցի նամակում, ասում է ամուսնությունն ամեն ինչից վեր է եւ ամուսնական անկողինը սուրբ։ Ես հետաքրքիր բան ասեմ, որ վիկինգների պատմություն կարդալ կամ սկանդինավյան ժողովուրդների, նույնիսկ եպիսկոպոսը գնում էր եւ ամուսնական առաջին անկողինը ինքն էր ծածկում։ Այսպեսի երևույթ կար։ Եպիսկոպոսներ ամուսնացնում եւ գարեջրի փառատոններ սկսում, հարսանիքի խնջույքը։ Եվ ամուսնության խնջույքի մասին էլ ասեմ, որ խնջույքը կար։ Միշտ ինչ ասում, ինչ կար, կանագալի, տակառապետ, մատակարար, թամադա կար, թամադա երևույթներ կար հարսանիքի, այո, տակառապետը կար թամադան եւ շատ հետաքրքիր է, որ այդ թամադան հունարեն կոչվում է տրիկլինոս, երրասեղանապետ, 3 սեղանի պետ, այսինքն 3 սենց երկար շարում էին 3 սեղանները եւ ինքը տրիկլինեոս էր, թամադան էր, 3 սեղանի շեֆներ, տակառապետը եւ կանայի հարսանիքը շատ հարուստ էր։ Այսօր Երուսաղեմ գնացողները ինչ են բերում գինի, հայտնի չի հիմա այդ գինին կանայի գինին է թե ինչ, բայց որ կանա քաղաքից են բերում, արդեն քո համար ազդեցիկ է լինում։ Եվ ամուսնությունը շատ կարևոր երևույթ է, որ հասարակությանը միշտ պետք է եւ ես որպես մեղադրանք չհնչի ընդդեմ կուսակրոնության կամ եւ այլ երևույթի, ես ընդունում եմ կյանքային օրենքները, ինչպես որ հрьяաները հաճեցեք եւ բազմացեք եւ լցրեք երկիրը։ Այ ոլորտի ժառանգ ունենան, ոլորտի զավակ ունենան եւ մեր համար, մեր հասարակության, պես փոքր հասարակությունների համար, չգիտեմ, բազմ ամուսնություն, չգիտեմ, բանը, համասեռամոլություն, նման երևույթները արատավոր երևույթներ են։ Մենք դրանց դեմ պիտի պայքարենք, ինչը որ այս վերջին ժամանակներս ես ցավոքսակի հաճախ տեսնում եմ Երևանում, դեռ մնացած մարզերում ասեմ, որ բան են հիմնականում։ Մարզերում ինչի է շատ ամուսնալուծությունը։ Ուրեմն սոցիալական ես նոր ասեցի, չէ, Լաբոնը բանին Լիային ու Ռաքելին չէր տալիս Հակոբին, բայց իր ազգականներ է, չէր տալիս Հակոբը, փող չուներ, 7 տարի ծառայեցի համար, 7 տարի մեկի, 7 տարի մեկի սոցիալական ստատուսը, սոցիալական իրավիճակը խիստ կապ ունի ամուսնական կյանքի մեջ եւ նաեւ մարդկության պահանջների ամուսնալուծությունը ինչ կապ ունի, գյուղում խեն ամուսնալուծում։ Դե, որովհետեւ սոցիալապես որ օրինակ վատ է ապրում, վատ պայմանները, իրանք խոչընդոտ են ամուսնական կյանքի եւ նաեւ գյուղում դժվարությունները շատ են, տանջանքները շատ են։ Օրինակ Երևանի աղջիկը հիմա չի ուզում գյուղ ամուսնանալ, ես մեծ հարց տամ։ Երևանի աղջիկը օրինակ ես Արարատի մարզում եմ ապրում, կամուսնանա օրինակ Արարատի մարզի օրինակ որ գյուղն է, լավ Մղճան գյուղը, հարուստ մեծ գյուղ է, սոցիալական, հա? Հա, կամ ես որ ապրում։ Հիմա ասեմ որ խիստ, հիմա շատ կյանքային բաներ ասեմ։ Խիստ հարաբերական է։ Անենց հարուստ։ Անենց вообще ընդհանրապես գյուղով չզբաղվող, ոչ ջերմոցով, ոչ ծաղիկը, ոչ բառով չզբաղվող, այնքան տղեկ կան ունեն զարգացած։ Որ ասենք, օրինակ աղջիկը կմտածի լավ դե, ասենք, չգիտեմ, Մասիվից կամ Ավանից ամուսնանամ գնամ Մղճան, լավ, այդամիջ Մղճան, չէ, կան երևույթներ, բայց մտածելակերպի փոփոխություն կա, բայց ասենք Մղճանում, ես լուրջ եմ ասում, լիքը տղերք եմ ճանաչում, ասենք երներ ունեն, որ ասենք նյութական է, իրենց ապահովվածությունը շատ բարձր մակարդակի վրա, որ ասենք կարող է մի հատ տղու հետ ամուսնանալ, որ ապրի Երևանում կամ կվարձի իրեն, բայց օրինակ իր ֆինանսական կարիքները բացարձակ, ասենք, ցածր լինի այն մյուսից, այսինքն խիստ հարաբերական բաներ կան կյանքում։ Մենք պետք է մտածելակերպի վերանայում անենք, մենք պետք է ամուսնության վերաբերյալ փոփոխություն, ամենակարևորը զույգն է, կարևորը զույգը, կարևոր չի թե որտեղ է։ Օրինակի համար, ես մատ օրինակ բերեմ, Քերուսաշչիկը հիմա Ամերիկայում ապրում, գրին քարտ շահեց, ուրեմն երկար ժամանակ այդ փեսը որ ուզում է, չէր ուզում, մի 2-3 տարի բան,
բայց մի անգամ ես խոսեցի իր հետ, Էջմիածն մեր ապրում, ես ես ուսանող էի, ասացի թե եթե տղեն քեզ շատ է սիրում, եթե այսպեսի բան կա, արի ուզի էլի նվիրված է բան, ինքը ամուսնացավ թե չէ, այդ տղեն գրին քարտ շահեց, ուստի այնպես չի որ լավ էին էլի ապրում, գրին քարտ շահեց, իմ ասենք Ամերիկայում ինքը էլ աշխատում է, մի խոսքով փառք Աստծո, առողջ ապրում են, սա առաջիկայում է պիտի մեզ այցելեն հյուր Հայաստան պիտի գան։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ոչ քո բախտը կարող ես ասել, ոչ քո իրականությունը, ոչ, այսինքն չի կարելի պայմանավորել մենակ նյութականով։ Ամենաուժեղ բանը, որ Աստվածաշունչը մեզ սովորացնում է, դա այն է, թե մարդը ոչ թե ինչ կա, այլ ինչ պոտենցիալ ունի, ինչ կդառնա, ինչ կարող է դառնալ այդ մարդը։ Դու մի նայի մարդը, հիմա ինչ կա։ Բայց ո՞նց իմանաս ինչ կդառնա։ Բա հենց դու իր հետ շփվելուց հոգեբանությունը հասկանալուց դու հասկանում ես այդ մարդու խարակտերը միստերիա։ Բայց մեծ մարդիկ ունեն անակնկալներ են անում։ Լավ, ավարտենք ժողովուրդ ջան։ Ես մի հատ բացական երևույթ էր, որ դրա մասին խոսեցի էլի, որ մեր ժողովրդի շրջանում շատ տարածված, աղջիկների շրջանում տարածված է։ Հայր մեր, որ երկինս ես Սուրբ Եղեցի անուն քո, եկես ցերակայություն քո, եկեցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ազատ մեր անապազորդ ու մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես մենք թող մեր սպարտապանած եւ մի տան եզնեզի փորձուն ալպերքի ազմեզի չալեն զիքը արքայություն եւ զորություն եւ փառք Հովիանես ամեն։ Շնորհակալություն բոլորին։ Քեզ շնորհակալություն, Աստված քեզ զորացնի։ Ուսով եմ Մյուս անգամ էլ գա։ Շատ հետաքրքիր է, տարածք է։ Մեծ շնորհակալություն։ Այո, շատ այնպես